Հորիզոն հեռուստաընկերությունը սկսում է իր աշխատանքը ուղիղ եթերում, բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Բարև ձեզ։ Մենք ապրում ենք, ուրեմն մենք հաղթել ենք։ Սա պիտի լինի կարգախոս բոլորիս համար։ Այսօր Հորիզոն հեռուստաընկերությունը հատուկ թողարկումով առաջիկա ժամերի ընթացքում ձեզ է ներկայացնելու հայոց ցեղասպանությունը բոլոր մանրամասներով, սակայն նախքան այդ ուզում եմ բոլորիդ նաև տեղեկացնել, որ այսօրվա ընթացքում հայկական բոլոր հեռուստաընկերություններով եթեր է հեռարձակվելու հայոց ցեղասպանության ոգեկոչման հանձնախմբի հատուկ նախաձեռնած հեռուստացրագիրը։ Այսօր ունենալու ենք նաև ուղիղ միացումներ Հայաստանի եւ Եվրոպայի հետ։ Այս ամբողջ օրվա ընթացքում մենք ձեզ ներկայացնելու ենք տարբեր մանրամասներ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի, նաև աշխարհում հայոց ցեղասպանության բոլոր ընթացակարգերի մասին։ Եվ այս իհարկե փոփոխությունները 2020 թվականի ազդեցություն են գործել նաև այս ամեն ինչի վրա, բայց մենք միևնույն եկանք, մենք միևնույն է գործում ենք, մենք ողջ աշխարհին եւս մեկ անգամ ցույց կտանք, որ մենք ապրում ենք, գործում ենք, արարում ենք եւ մենք շարունակելու ենք լինել, անկախ նրանից, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ այսպես հարգելի հայրենակիցներ, հայ բնակչությունը դիտվում էր որպես գլխավոր խոչընդոտ ամբողջ Օսմանյան կայսրության տարածքում պանթուրքիզմի իրականացման ճանապարհին, իսկ բնականաբար խոչընդոտները վերացնել էր պետք։ Այո, Թուրքիան վստահ էր, որ հայերի բնաջնջումը կօգնի մեկընդ միշտ փակել այդքան ցավոտ հայկական հարցը, իսկ թուրք ժողովրդին ընդլայնել իր սահմանները հասնելով մեծ Թուրանի երանելի սահմանագծին։ Մեծ Թուրանի, երիտ թուրքերի քաղաքականության ու արյունոտ կոտորածների մասին հատուկ տեսանյութ ունենք, որը հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ IM մեդիայի մեր գործընկերները պատրաստել են անդրադարձ պանթուրքիզմի ծրագրին ու դրա հետևանքներին։ Հայերի, ինչպես նաև Օսմանյան կայսրության մյուս քրիստոնյա բնակչության դեմ իրագործված ցեղասպանության թուրքական քաղաքականության հիմքում պանիսլամիզմի եւ պանթյուրքիզմի պետական դարձած գաղափարախոսություններն են։ Երիտ թուրքական կառավարությունը, մտնելով առաջին համաշխարհային պատերազմի մեջ, մեծ Թուրան ստեղծելու համար ծրագրեր ուներ։ Մասնավորապես նախատեսվում էր կայսրությանը կցել այսր Կովկասը, Հյուսիսային Կովկասը, Միջին Ասիան, Ղրիմը եւ Պովոլժիեն։ Այդ նպատակի իրականացման ճանապարհին անհրաժեշտ էր առաջին հերթին ոչնչացնել հայ բնակչությանը, նրանց մեղադրելով ռուսական կողմնորոշման եւ պանթյուրքիստների զավթողական ծրագրերը խոչընդոտելու մեջ։ Հայերի բնաջնջումը միաժամանակ օրակարգից կհաներ նաեւ հայկական հարցը, որով վերջ կդրվեր եվրոպական տերությունների միջամտություններին Թուրքիայի ներքին գործերին։ Ցեղասպանության ծրագիրն ուներ նաեւ ակնհայտ նյութական դրդապատճառներ։ Այն է ձերբազատվել հայերի տնտեսական մրցակցությունից եւ բռնազավթել նրանց անշարժ ու շարժական գույքը։ Դեռևս առաջին աշխարհամարտից առաջ հայ բնակչության բնաջնջման ծրագիրը մշակել էին կայսրության ներքին գործերի նախարար Թալիաթ Փաշան, ռազմական նախարար Էնվեր Փաշան, ծովային նախարար Ջեմալ Փաշան, երիտթուրքական կուսակցության կենտկոմի անդամ Բեհայեդդին Շաքիրը եւ ուրիշներ։ Թուրք ներկա սերունդը 1915 թվականի ազգասպան ոճիրը պետք է ոչ թե ջանան թաքցնել իրենց բարբարոս նախորդների արյունոտարարքը, այլև մաքրեն նրանց կողմից թուրքական պատմության ճակատին խարանած մուրը, պաշտոնապես ընդունեն եւ հրապարակայնորեն դատապարտեն հայ ժողովրդի նկատմամբ երիտ թուրքերի եւ քեմալականների ոճրագործության փաստը։ Դա մեր արդար պահանջն է։ Թուրքիայի կառավարությունն ի վերջո պետք է ճանաչի հայկական ցեղասպանության փաստը, եթե ուզում է դասվել քաղաքակիրթ պետությունների շարքին։ From the morning sun till the day was done, fathers worked until their strength was gone. Brino grascivi, risat de
կպին, օկուպած կուժակուր իրենա Դետքի տետետամ այջինի ոչի Մեր դագաս ես մակայի լոբով Volle Kraft und Ziel wächst dort Mensch und Tier. Keiner weiß, bald wird es dunkel hier. Mir gaat Gayane, mahan ratsosta. Striking down the weak without a single word. Timito Isus, gede comes broi. Gen vainus comimen, humanan. What the sun sat, strini al plegat. Verhet voima julman voittaja. Hungry and alone, starved to skin and bone. Oamenii dormeau pe pat stincos. Wenn der Regen fällt, kalt vom Himmel zählt, Avun hurat hukkuma ilman. Biegasz ty Kraków, watches as they knelt before the warrior's blade, singing, Du bist der ich bin, Kibuluminat. To him who sits upon the throne we bow before you. For Jesus nimrem, ibrekos ikron. Ylös nousut taivaan kuninkaan. Շատ հուզիչ էր տեսնել կադրերը, երբ հուշահամալիրը լեփլեցուն էր մարդկանցով, բայց ինչևէ մենք քայլում ենք աշխարհին համընթաց եւ այսօր պանդեմիկ աշխարհում արդեն նոր կանոններ են եւ ըստ այդ կանոնների շարժվում ենք նաեւ մենք։ Պաղարավոտից ըստ էության արդեն կեսգիշերից կարելի է ասել Հայաստանում հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման միջոցառումների շարք է ընթանում ու այս պահին մենք ուղիղ տեսակապով միացել ենք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանին, որպեսզի նաև մանրամասներ պարզենք ու ձեզ ներկայացնենք Հայաստանում ընթացող բոլոր միջոցառումներից ու նաև հայկական Սփյուռքի ունեցած ներդրումից։ Զարե, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ողջույն։ Մենք լավ ենք, դուք ինչպես եք։ Լավ, մեզ մոտ արդեն ուշ գիշեր է, բայց շարունակվում է ցեղասպանության ոգեկոչման համերգ վիրտուալ ուխտագնացությունը եւ կշարունակվի մինչեւ լուսաբաց։ Եվ ինչ միջոցառումներ են ընթանում այդտեղ ու ինչ կարող եք ասել մարդկանց ոգևորությունների մասին։ Այս տարին բացառիկ էր ու այն կադրերը, որ մենք տեսնում ենք դատարկ ծիծեռնակաբերդը, մի տեսակ ավելի էմոցիոնալ ֆոն է տալիս այս իրողություններին։ Եվ առավել հուզիչ է, երբ դու կարողանում ես ընթերցել ազգանունները ողջ աշխարհում ապրող հայերի, ովքեր ներկա չեն կարող գտնվել, բայց իրենց միտքը, սիրտն ու հոգին իհարկե այդտեղ է։ Այո, բոլորիս համար պարզ է, որ այս համավարակի պայմաններում մենք չենք կարող թույլատրել մարդկանց մեծ խմբերի կուտակումներ, հետևաբար քայլարշավը դեպի ծիծեռնակաբերդի համալիր բնական է, որ թույլատրելի չէր լինի, սակայն մենք մտածեցինք գտնել մի ձևաչափ, որը կթույլատրեր մարդկանց ներգրավված լինել ամեն դեպքում ոգեկոչման արարողության, բայց միևնույն ժամանակ ֆիզիկապես ներկա չլինել։ Եվ ասեմ, որ անցյալ շաբաթ այս գաղափարը ծնեց, որ
մենք հնարավորություն տանք ոչ միայն հայաստանյան հայերին, այլ ամբողջ աշխարհի հայերին վիրտուալ ձևով գալ եւ այցելել քուտագնացության երթ իրականացնել Ծիծեռնակաբերդ, այսինքն մարդիկ պարզապես տեքստի, SMS տեքստի միջոցով ուղարկում են իրենց անունը եւ այդ անունը արտացոլվում է շահամալիրի սյուների վրա։ Դրա հետ մեկտեղ իհարկե այս ամենը զուգակցվում է իրական ժամանակում տեղի ունեցող համերգ, որը հենց Ծիծեռնակաբերդի շահամալիրի կողքը բեմի վրա մեր երաժիշտները ելույթ են ունենում, ասեմ, որ երաժիշտները ամենամեծ թիվը երաժշտական խմբի, որը ընդամենը մեկն է 9 են, իսկ մնացած բոլորը 1-ի եւ 4-ի միջև են, որովհետեւ մենք չենք ուզում որ շատ մարդ հավաքվի եւ մինչեւ առավոտ երաժշտություն շատ բարձրաճաշակ եւ ապրիլի 24-ի ոգեկոչմանը հարիր երաժշտություն է հնչելու եւ ընդհանրապես արվեստ ասեմ Երևանում շատ ցուրտ է այս գիշեր, ընդամենը 4 աստիճան Ցելսիուս, հետեւաբար մեր արվեստագետները իրոք մեծ զորություն են անում այս համերգը լայվ անցկացնելով։ Մյուս միջոցառումը 3 տեղ ունեցավ, հաշվի առնելով, որ ընդհանրապես ցեղասպանության օրվա նախորդ երեկոյան տեղի են ունենում կամ մոմավառություններ, կամ ջահերի երթ դեպի Ծիծեռնակաբերդ, բնականորեն մենք ուզում էինք, որպեսզի տեղի չունենա այդ ջահերի երթը կամ մոմավառությունը, այսինքն մարդիկ նորից զանգվածաբար չհավաքվեն, սակայն հնարավորություն տանք, որ նման մի բան անենք եւ դրա արդյունքում 3 երեկոյան անջատվեցին քաղաքի բոլոր լույսերը, սակայն Ծիծեռնակաբերդի համալիրը լուսավարվեց շատ գեղեցիկ եւ բարձրաճաշակ ձևով եւ մեր հայրենակիցները միաժամանակ իրենց տան լույսերը անջատելով, իրենց հեռախոսի լույսերը միացրեցին, այսպիսով ստեղծելով մոմավառության իմիտացիա եւ ինչու ոչ մոմավառություն, այլ հեռախոսի լույսեր, որովհետեւ մենք չէինք ուզում, որ ամբողջ հանրապետությունով մեկ հրդեհներ ծագեն։ Հետեւաբար այս ապահով ձևը ընտրեցինք, որ իրոք շատ հուզիչ էր եւ տպավորիչ էր, տեսաժապավեններն էլ ինտերնետում հասանելի են, ցանկացած մարդ կարող է տեսնել, թե ինչպես դա տեղ ունեցավ։ Կադրերը շատ ազդեցիկ են, մենք եւս հեռարձակել ենք դրանք ու առաջիկայում եւս ցույց կտանք, բայց շատ կարեւոր է այս պարագայում հայկական սփյուռքի ներգրավվածությունն ապահովելու ծրագրերի առանձնացումը, որովհետեւ նախորդ տարիներին մենք գիտենք ու նաեւ գաղտնիք չէ, որ շատ ու շատ մեր հայրենակիցներ արտերկրից հայկական սփյուռքից գալիս էին մասնակցելու հենց այս արարողություններին, քայլերթին ներկա լինելու, այդ ոգին ու ուժը ստանալու։ Ինչ կարող եք այս մասով ասել, ինչպես եք փորձել ապահովել մեր հայրենակիցների ներգրավվածությունը։ Տեսեք, ամեն ինչ արել ենք, ամեն բան արել ենք, որպեսզի սփյուռքը եւ նույնիսկ Կարամետյան սփյուռքը, այսինքն այն սփյուռքը, որ արթնանում է, երբ որ Երևանը քնում է, նրանք հնարավորություն ունենան մասնակցելու այս միջոցառումներին։ Երկու միջոցառումներն էլ տեղի են ունենում երեկոյան Երևանի ժամով, այսինքն մարդիկ արդեն արթնացած կլինեն Լոս Անջելեսում։ Համերգը մենք անց ենք անցնում ամբողջ գիշեր, որպեսզի օրինակ Արևմտյան Սփյուռքում, Միացյալ Նահանգներում, Կանադայում, Լատինական աշխարհում մեր հայրենակիցները կարողանան հետևել այս համերգին եւ այս վիրտուալ ուխտագնացությանը։ Մտածել ենք բոլոր հնարավոր եւ անհնարին հնարավորությունների մասին, օրինակ հատուկ հեռախոսահամար կա, որը Սփյուռքի համար է, որովհետեւ բնական է որ հայկական համարով դրանք չէին կարող տեքստ ուղարկել, այսպիսով հնարավորություն տալով որպեսզի Սփյուռքն էլ իր վիրտուալ ներկայությունն ունենա հուշահամալիրի մոտ։ Երևի այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Զարե, շատ կարևոր է այս զրույցն ու հանդիպումը, բայց մեկ այլ շատ կարևոր թեմայի եմ ուզում անդրադառնանք, առաջիկա րոպեներին մենք կդիտենք տեսանյութ հայկական սփյուռքի կողմից կատարված աշխատանքի ու նաև ամբողջ աշխարհի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի վերաբերյալ։ Ինչ կարող եք ասել այս մասով, որ փուլում է հիմա Հայաստանն ու հայկական հարցի ու հայոց ցեղասպանության ճանաչումը։ Գիտեք, նույն հարցը այսօր հանրային հեռուստատեսությունը տվեց հարցազրույցի ժամանակ։ Մենք բավական լավ դիրքում ենք այսօր։ Եթե մենք ետ նայենք նույնիսկ 5 տարի առաջ, 10 տարի առաջ, շատ երկրներ, որոնք այսօր ճանաչել են հայոց ցեղասպանությունը կամ վերահաստատել են ցեղասպանության փաստը, դա չէին արել։
այժմ դա արել են։ Անցյալ տարվա երևի ամենամեծ նվաճումը դա Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի եւ սենատի կողմից ցեղասպանության փաստի վերահաստատումն էր եւ ասեմ որքանով որ այն հեշտ թվաց եւ որքան էլ մեր որոշ այսպես հեգնանքի եւ ցինիկ կայնակիցներ ասում են որ գիտեք դա տեղի ունեցավ որովհետեւ ամերիկան Թուրքիայի հետ հարաբերությունների վատ կետում էր գտնվում միևնույն է եթե չլիներ այն պատրաստական աշխատանքը տասնամյակներ տևած նախապատրաստական աշխատանքը որը տարել էին մեր համայնքային կառույցները մանավանդ հայդատի անձնախումբն եմ ուզում մատնանշել իհարկե դեռ մյուս կազմակերպությունները մասնակցել ամերիկայի հայկական համագումարները մասնակցել եւ այլով բայց եթե չլինեին այդ ջանքերը չլինեին այդ աշխատանքները ամերիկան ինչ որ մեկ այլ ձև գտներ Թուրքիային պատժելու համար բայց ահա արի ու տես որ ընդամենը 2 ամսվա ընթացքում սկզբից հոկտեմբերին եւ հետո դեկտեմբերին ներկայացուցիչների պալատը եւ սենատը երկուսն էլ վերահաստատեցին հայոց ցեղասպանության հարցը հիմա մենք հասել ենք մի կետի որ ցեղասպանության փաստն ինքնին այլևս կասկածի չի տրվում այսինքն այսօր չկա որևէ լուրջ մարդ այսօր չկա որևէ գիտական շրջանակների կողմից լրջորեն ընդունվող գիտնական պատմագետ, որը երկի հայոց ցեղասպանության փաստ է։ Մարդիկ, որոնք դա շարունակում են անել, բնական է լուրջ չեն ընդունվում եւ արհամարանքի են արժանանում։ Այսօր մենք ունենք մեկ այլ խնդիր, մենք ունենք պարզապես Թուրքիայի ագրեսիվ շատ մեծ հավակնություններ ունեցող մի պետություն, հանրապետություն, որը չի ուզում հաշտվել իրականության հետ, չի ուզում ընդունել իր մեղքը, չի ուզում մեղանչել, չի ուզում ներողություն խնդրել, չի ուզում այդ ամենից եկող հետևանքները։ Ընդհակառակը Թուրքիան այսօր շարունակում է շրջափակման մեջ պահել Հայաստանի հանրապետությունը, ամեն ձևի աջակցություն է հասցնում Ադրբեջանին եւ քաղաքական եւ տեխնիկական եւ ռազմական եւ այսպիսով լարված է արդեն իսկ լարված իրավիճակը շատ ավելի լարված է եւ մեր գերնպատակը բնական է հասնել այն կետին որպեսզի Թուրքիան դառնա նորմալ պետություն մարդկային արժեքները հարգող պետություն իր սեփական հանցավոր անցյալի հետ առերեսված պետություն մի պետություն որը վտանգ չի ներկայացնում ոչ միայն Հայաստանին, հայ ազգին, այլ իր հարևաններին, որովհետև այն պետությունը, որը կարող է ցեղասպանություն գործել հայերի նկատմամբ, համոզված են պատրաստ են նման հանցանք գործել բոլոր մյուսների նկատմամբ եւս։ Հետևաբար ուզում եմ հնարավորությունն օգտագործելով մեր ամերիկայի հայրենակիցներին նախ ողջունել, ասել որ ձեզ շատ եմ կարոտում եւ նաեւ շնորհակալություն հայտնել այն ծանր եւ տեխնոլոգիական աշխատանքի համար, որ նրանք տանում են հայդատի մեր նպատակներն իրագործելու համար։ Շնորհակալություն Զարե այս հանդիպման համար։ Այո, ձեզ եւս շնորհակալություն ենք ուզում հայտնել կային գործի համար, որը դուք անում եք եւ որը շատ ու շատ կարեւոր է յուրաքանչյուրիս համար։ Եվս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին հիշեցնենք, որ ուղիղ տեսակապով միացել էինք Հայաստան մայրաքաղաք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանին։ Շնորհակալություն ձեզ, առաջիկայում եւս կօգտագործենք առիթը ձեզ միանալու, կապ հաստատելու, որոշակի հարցեր քննարկելու։ Եվ ինչպես Ես եմ շնորհակալություն Եվ ինչպես նշեց իմ գործընկերը քիչ առաջ, մենք ձեր ուշադրությանը կներկայացնենք մի տեսանյութ, որը իհարկե կբացահայտի հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը ողջ աշխարհում։ Այդ ճանաչման գործընթացը սկսվել է 1915 թվականի մայիսի 24-ին ֆրանս-բրիտանա-ռուսական համատեղ հռչակագրի հրապարակմամբ եւ վերսկսվել է 1965 թվականից, երբ Ուրուգվայը պետականորեն առաջինը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ցեղասպանության ճանաչման միջազգային գործընթացը, դրա քաղաքական ենթատեքստ ու ժողովրդական ոգևորությունը ամեն ինչ դեմքերով, թվերով ու փաստերով ներկայացնում է մեր գործընկերուհի Դիանա Գաբրիելյանը։ The genocide that did take place against the Armenian people. We have just passed the Armenian Genocide Resolution recognition. The resolution is adopted. Come il primo genocidio del XX secolo.
Ցեղասպանություն եզրույթ, որը 1944 թվականին ստեղծեց լեհ իրավագետ Ռաֆայել Լեմկինը, որպես հիմնարար օրինակ նա հիմք ընդունեց 1915 թվականի հայերի ոչնչացումը։ 1978 թվականին Միացյալ Նահանգների նախագահ Ջիմի Քարթերը առաջին անգամ օգտագործեց ցեղասպանություն եզրույթը, նկարագրելով Օսմանյան կայսրությունում 1915-ից 1923 թվականների իրադարձությունները։ Տարիներ անց 2015 թվականին Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված պատարագի ժամանակ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը հայոց մեծ եղեռնը անվանեց 20-րդ դարի առաջին ցեղասպանություն։ Essa ha colpito il vostro popolo armeno. Նույն թվականին Գերմանիայի դաշնային նախագահ Յոախիմ Գաուկի հայոց ցեղասպանության վերաբերյալ հայտարարությունը ցնցեց Թուրքիային։ Գաուկը Օսմանյան կայսրությունում հայերի, ինչպես նաև այլ ազգությունների ներկայացուցիչների դեմ կատարված հանցագործությունները նույնպես ցեղասպանություն անվանեց։ Նրան հետևեց Գերմանիայի խորհրդարանի նախագահ Նորբերտ Լամերտը, հայտարարելով Օսմանյան կայսրությունում առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ողջ աշխարհի աչքի առաջ տեղի ունեցածը ցեղասպանություն էր։ Unter den Augen der Weltöffentlichkeit war ein Völkermord. 1943 թվականից ի վեր հայերը պնդում են, որ նրանք ցեղասպանության զոհեր են և Թուրքիայից արդարություն են պահանջում միմիայն միջազգային օրենքով։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը սկսվել է 1915 թվականի մայիսի 24-ի ֆրանս-բրիտանա-ռուսական համատեղ հռչակագրի հրապարակմամբ և վերսկսվել 1965 թվականից, երբ Ուրուգվայը պետականորեն առաջինը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Սկսած 1915 թվականից տարբեր պետություններ ընդունել են բանաձևեր, որոնք դատապարտում են հայերի կոտորածը։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել են բազմաթիվ պետություններ և միջազգային կազմակերպություններ, սակայն ոչ բոլորն են օգտագործել հայոց ցեղասպանություն եզրույթը, ինչը իրավաբանական հասկացություն է և պատասխանատվություն է ենթադրում։ Ինչ վերաբերում է մեծ եղեռն եզրույթին, ապա այն ունի միայն նեղ ազգային նշանակություն և չի ենթադրում որևէ իրավաբանական պարտավորություն։ Դա է պատճառը, որ առանցքային դերակատարություն ունեցող պետությունների նախագահների պաշտոնական հայտարարություններում հնչում է միայն մեծ եղեռն եզրույթը։ Ընդունվում են բանաձևեր, պետությունները հայոց ցեղասպանությունը ճանաչում են, բայց մասնակիորեն։ Սակայն այս ամենին զուգահեռ շրջադարձային եղան հետևյալ իրադարձությունները։ 2016 թվականի հուլիսի 2-ին Գերմանիայի Բունդեսթագն ընդունեց հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը։ Բանաձևն ընդունվեց ձայների ճնշող մեծամասնությամբ, արձանագրվեց 1 դեմ և 1 ձեռնպահ քվե։ Mit einer bemerkenswerten Mehrheit des Deutschen Bundestages angenommen. Բանաձևով ոչ միայն ընդունվում է հայոց ցեղասպանությունը, այլև նշվում է Գերմանիայի պատասխանատվությունը այդ հանցագործությունների համար։ 2019 թվականին Միացյալ Նահանգները ևս մեծ քայլ կատարեց հոկտեմբերի 29-ին Կոնգրեսի ներկայացուցիչների պալատում կայացած քվեարկության արդյունքում ձայների մեծամասնությամբ ընդունվեց հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը։ Քվեարկությանը մասնակցած կոնգրեսականներից կողմ քվեարկեցին 405-ը, դեմ 11-ը։ Մեկ ամիս անց, չնայած Թրամփի վարչակազմի դիմակայությանն ու Թուրքիայի պարբերական սպառնալիքներին, Միացյալ Նահանգների Սենատը նույնպես միաձայն ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ The resolution is adopted. Բանաձևն ընդգծում է Միացյալ Նահանգների քաղաքականությունն է որպես ցեղասպանություն ոգեկոչել 1.5 միլիոն հայերի սպանությունը Օսմանյան կայսրությունում 1915-ից 1923 թվականներին։ Այն նաև բացառում է Միացյալ Նահանգների մասնակցությունը թուրքական կառավարության կողմից վարվող շղթողական քաղաքականությանը, ինչպես նաև աջակցում է հայոց ցեղասպանության մասին գիտելիքների տարածմանը հանրակրթական հաստատություններում։ Ճանաչման մեջ կար մի շատ կարևոր դրույթ, որով գերմանական դպրոցները անդրադառնալու են հայոց ցեղասպանության պատմությանը։ Եվ այստեղ մի շատ կարևոր տրամաբանական հարց է ինձ մոտ առաջացնում, ով է այսօր հետևում, որպեսզի այդ դրույթը իրականացնում են, թե ոչ։ Երկրորդ հարցը, ով է իրավասու հետևելու այդ դրույթը իրականացնում են, թե ոչ։ Նույն խնդիրը ցավոք մենք ունենք նաև Ամերիկա Միացյալ Նահանգներում։ Ինչպես գիտեք, Ամերիկա Միացյալ Նահանգների
ուրեմն որոշ նահանգներ ճանաչել են եւ հայտարարել են, որ դպրոցներում անցնելու են ցեղասպանության պատմություն, հայոց ցեղասպանության պատմություն։ Այստեղ նույնպես ունենք այդ խնդիրը, այսինքն կա դրույթ, բայց չկա որևէ կառույց, որ հետևողական լինի, հետևի արդյոք այդ դրույթը իրականացնում են թե ոչ։ Միացյալ Նահանգները ահռելի քայլ է արել իրենց նախագահի իրավարար վճռի կատարման ուղղությամբ։ Ապրիլի 24-ը միշտ վառ պահելու համար կարևոր է նաև ցեղասպանագիտության զարգացումն ու տվյալ ոլորտում առկա խնդիրները։ Գիտեք, շատ դժվար է իսկապես միջազգային հարթակներում ներկայացնել հայոց ցեղասպանության թեման։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ մեծ կարևորություն պետք է տալ մեր մարդկային ռեսուրսին, այսինքն այն մասնագետներին, ովքեր իրենց ամենօրյա աշխատանքով, իրենց ամենօրյա ուսումնասիրություններով փորձում են արձագանքել, արձանագրել, բարձրաձայնել, ելույթ ունենալ, ինչու՞ չէ նաև ցեղասպանության կանխարգելման ուրեմն ճանապարհները ցույց տալ։ Բացի դրանից շատ կարևոր է նաև, որ մեր հայ ցեղասպանագետները հայոց ցեղասպանությունը դիտարկեն այլ ցեղասպանությունների համատեքստում, այսինքն համատական վերլուծություններ իրականացնեն տարբեր ցեղասպանությունների պատմության միջև, այսպիսով մեր ձայնը աշխարհի եւ տարբեր հարթակներում ավելի լսելի կդառնա։ Ցավոք մենք աշխարհի համար այդքան էլ հետաքրքիր չենք, եթե խոսում ենք միայն հայոց ցեղասպանության մասին։ Հետևաբար կոչ եմ անում մեր մասնագետներին որևէ ձևով անդրադարձ կատարեն իրենց հոդվածներում, իրենց ելույթներում այլ երկրներում տեղի ունեցող ցեղասպանությունների մասին։ Դիվանագիտության հարցը միշտ պիտի թարգմանվի, կոնֆերանսներ, հանդիպումներ, նախ ազգային կադրերի պատրաստման խնդիր կա։ Երկրորդը լավագույնս պիտի գտնեն միջազգային իրավունքի լավագույն մասնագետների օտարների, որոնք եվրոպական եւ ամերիկյան օրենսդրությունն ու հոգեբանություն լավ գիտեն, որտեղ հարցը տեղ է։ Մասնագետները պնդում են, առանց պետության աջակցության ցեղասպանագիտության ոլորտը չի կարող ունենալ մեծ հաջողություններ, կարևորը միջազգային հարթակներում հայոց ցեղասպանության թեման ել ավելի ճանաչելի դարձնելն է։ 2019 թվականին, երբ այցելեցի Կիգալի ցեղասպանության թանգարան, այնտեղ կար մի սենյակ, որը կոչվում էր Համաշխարհային ցեղասպանությունների պատմության սենյակ։ Ըստ ժամանակագրության բոլոր ցեղասպանությունների մասին անդրադառնում էր, ցուցանակ կար։ Ցավոք հոլոկոստից առաջ կար մի պատ, որը դատարկ էր։ Եվ ես տրամաբանական հարցս տվեցի աշխատակցին, ինչու այս պատը դատարկ եւ որտեղ է հայոց ցեղասպանության ցուցանակը։ Ասեցին, որ հանել են, իհարկե եղել է, ես տեսել եմ այդ ցուցանակը, եղել է, բայց ցավոք հանել են։ Ինչ քաղաքական խնդիրների պատճառով մեր կենտրոնը փորձում է այդ ուղղությամբ մեծ քայլեր իրականացնել, հուսով եմ մեզ կհաջողվի, բայց նորից եմ նշում, առանց պետության աջակցությամբ ցեղասպանագիտության ոլորտը չի կարող ունենալ մեծ հաջողություններ եւ ես դա հասկացա իրականում Ռուանդայում, ինչքան էլ մենք փորձում ենք մաքսիմալ մեր ուժերի ներածին չափով զարգացնել այս ոլորտը եւ հայոց ցեղասպանության պատմության թեման տարածել ամբողջ աշխարհով, բայց կան խնդիրներ, որոնք առանց պետության աջակցությամբ ոչ մի կառույց չի կարող լուծել։ Պետք է բռնալ դեպի իրավարար վճիռ, իսկ սա դժվար է, դուք նկատի ունեցեք։ Շատ հեշտ է եղած բանը ծավալել, անընդհատ խոսել անընդհատ։ Շատ դժվար է նոր լուծումներ որոնել։ Եվ հետո նաև Սևրի դաշնագիրը ստորագրած պետություններ, Անգլիա, Ֆրանսիա, Ճապոնիա, գլխավոր Իտալիա, այս պետությունների հետ ակտիվ պիտի սկսեն նորից աշխատել։ Տարիներն անցնում են, հայոց ցեղասպանությանը վերաբերող առանցքային հարցերը մնում են բաց եւ հարցադրումներով լի, ինչպես էլ որ ընթանա հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացը, որքան էլ Թուրքիան ավանդաբար ժխտի ցեղասպանությունն իրագործելու մեղադրանքները, միևնույն է 1915 թվականին տեղի ունեցած ոճրագործությունը, որի հետևանքով Օսմանյան կայսրությունում ավելի քան 1.5 միլիոն հայ է սպանվել, համարվում է 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը։
Շարունակում ենք մեր թողարկումը, հարգելի հայրենակիցներ, ու ինչպես արդեն նշել ենք, այս տարի ապրիլի 24-ին նվիրված բոլոր միջոցառումները չեղարկվել են, ելնելով Կալիֆոռնիայում տեղաշարժման սահմանափակումների հրահանգից։ Բայց այսօր մենք առիթը բաց չենք թողել միանալու մեր երիտասարդ գործընկերներին։ Ալեքս Փիլիպոս ազգային վարժարանի շրջանավարտներն են հիմա ուղիղ տեսակապով մեզ հետ, ողջունենք նրանց ու փորձենք հասկանալ, թե երիտասարդների տրամադրությունն այսօր այս պահին ինչպիսին է։ Բարև ձեզ, դուք արդեն եթերում եք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ձեզ, որ միացել եք մեզ, ես մեր հեռուստադիտողներին տեղեկացնեմ, որ այս պահին ուղիղ տեսակապով մեզ են միացել Ռոս եւ Ալեք Փիլիպոս վարժարանի սաները, նրանք են Կամի Արաբյան, Վիկտորիա Թոփալյան, Փետիկ Տանգիկյան, Նարեկ Պողոսյան, Նարե Աղախանյան, Էդուարդ Պապիկյան, Եվա Պետրոսյան, Սոսե Հովսեփյան եւ իհարկե նրանց մանկավարժներից Սարո Նազարյանը։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ եւ ամենասկզբից խոսքը ուզում եմ փոխանցել ուսանողական խորհրդի նախագահ Կամի Արաբյանին։ Կամի, կրկին բարև ձեզ։ Բարև ձեզ, ուրախ ենք, որ ձեզ միացանք։ Շնորհակալություն եւ ինչ տրամադրություն է այս պահին ու ինչ մտքեր ունեք այսօր փողոցում չենք այսօր մենք տանը մեկուսացած մասնակցում ենք ոգեկոչման բոլոր արարողություններին Ստեղծված իրավիճակին պատճառով հագարակ անոր որ մենք աշակերտներս այժմ գտնվենք տունը մնալու բարդատրանքին տակ եւ հետեւաբար սահմանափակ են մեր կարելիությունները ամեն ինչ ենք ոգեկոչելու համար հիշադակը հայոց ցեղասպանության նահատակներուն Ցեղասպանություն, ինչի բադահածը լալը մինչև այսօր գմերժե ընդունել Թուրքիան, ցեղասպանություն, ինչի համար ուշ կամ գանուղ անգասկած պիտի հատուցեն։ Մենք Փիլիպոսի աշակերտներս կգիտակցենք, որ հայոց ցեղասպանությունը ցեղ ասպանություն էր, եւ լավագույն ցեղը ցեղասպանության հագաթարցելու ցեղը բահելը եւ մշակույթը զարգացնելն է։ Ամեն օր ներառյալ եւ մանավանդ ապրիլ ամսվան։ Արդեն 50 տարիները ավելի է, որ մեր դպրոցը մեր ազգի ապակային համար կպատրաստե լավագույն նվիրյալներ։ Ամեն աշակերտ պատրաստ է պայքարել մեր ազգային իրավունքներուն համար եւ մեր փայլուն ապական անխուսափելի է։ Մեր ժառանգությունը, լեզուն, մշակույթը հիմքն են մեր դպրոցի գրթական ծրագրին։ Այս տարի արտակարգ այս պայմաններուն մեջ, երբ ստիպված ենք տունը մնալ, դասական ցույցերուն եւ քայլարշավներուն փոխարեն Ցերնարգեցինք զանազան հերագա կորձունեության։ Նաև մասնակցեցանք հայտարարի հանձնախումբի 1.5 միլիոն ժաշերու ծրագրին մեր դպրոցի կողմէ հատուկ կատարված նվիրատությամբ։ Նոր սերունդի հանձնարու ներկայացուցիչներն ենք մենք։ Հակառակ մեր բադանի դարիքին ամբողջովին ներգրավված ենք ծառայելու մեր ազգային նպատակներուն։ Մեր նախահայրերեն մեզի եկած ժառանգության դերն ենք եւ թող ոչ ոք չսխալի մենք հստակ կտեսնենք մեր միացյալ հայրենիքին պայծառ ապական։ Մենք այն սերունդն ենք, որ պիտի քալե ազատագրված պատմական արևմտյան Հայաստանի հողերուն վրա, մենք այն սերունդն ենք, որ պիտի տեսնե մեր ազատագրված, միացյալ, ամբողջական, պատմական հայրենիքը։ Շնորհակալություն Կամի, հաջորդիվ խոսքն ուզում եմ փոխանցել Նարե Աղախանյանին։ Նարե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հավատում եմ, որ չնայած մենք չենք կարող միասին լինել այս տարվա ապրիլ 24-ին, մենք պետք է հիշենք, որ հայոց ցեղասպանությունը ամբողջ տարվա հարց է։ Աշխարհի հայերը պետք է ամբողջ տարի պայքարեն արտարարության համար, եւ մենք պետք է հիշենք ցեղասպանությունը բոլոր 365 օրվա ընթացքում եւ ոչ միայն ապրիլ 24-ին։ Although we heavily commemorate the Armenian genocide in the month of April and especially on April 24th, the Armenian genocide will remain on the international political agenda every single day until we receive justice for the heinous crimes committed by the Ottoman Empire. That being said, on behalf of the entire student body of Pilibos, we promise to continue fighting for justice for the genocide and work towards a prosperous, modern Armenia. Throughout history, Armenians have always been spread out across the world, but forever united with one beating heart and a devotion for our motherland. Ինչպես չարենց ասավ, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո միասնական ուժի մեջ է։ Շնորհակալություն։
Ողջույն ձեզ։ Առաջից ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այսօր մեզ հրավիրեցիք մեր մտքերը արտահայտելու համար։ Մենք որպես Փիլիպոսի ուսանողներ թեև տխուր ենք, որ այս տարի չեն կարողանա իրար հետ միանալ եւ մասնակցել ապրիլ 24-ի քայլարշավին, բայց մենք որպես աշակերտներ իրար հետ որոշեցինք օգնել մեր հայ համայնքին ու մայր հայրենիքին եւ Արցախին։ Այժմ ես քաղաքապետ Էրիկ Կարսետի երիտասարդական խորհրդի անդամ եմ եւ որպես անդամ ես պարտավոր եմ քաղաքացիներին տեղեկացնել մարդահամարի մասին։ Ես անձամբ կապվում եմ հայ քաղաքացիների հետ, խնդրելով, որ նրանք մասնակցեն մարդահամարին եւ ամենակարևորը, որ նրանք նշում են, որ իրանք հայ են հարցերի մեջ։ Փիլիպոսից շատ ուսանողներ նույնպես աշխատում են NCA հայ քանտի հետ։ Եվ իմ նման նրանք էլ են կապվում Լոս Անջելեսի հայերի հետ։ Ու նրանք բացատրում են, թե ինչու է կարևոր մարդահամարին մասնակցել։ Մեր Փիլիպոսի աշակերտական խորհուրդը նույնպես վիդեոներ են պատրաստում, որ ամեն տարիքի հայերի ցույց տան, որ մարդահամարին մասնակցեն։ Մենք երբ պատասխանում ենք, որ հայ ենք, ապահովում ենք, որ Միացյալ Նահանգների հայերը ունենում են պետության ֆինանսավորումը եւ աջակցությունը։ Այս ամբողջը անելով ես եւ իմ ընկերներս ապագա հայերին օգնում ենք, որ իրանք չձուլվեն, որ մեր ազգը ուժեղ մնա, որտեղ սփյուռքը որքան հզորանա ավելի լավ է։ Մենք գուցե այս տարի ֆիզիկապես չկարողանանք քայլենք, բայց հարց է, որ մենք հոգեպես պահանջում ենք, հարգում ենք մեր սրբացած նահատակները եւ պաշտպանում ենք մեր մշակույթը սփյուռքի մեջ։ Շնորհակալություն պետիկ, շնորհակալություն զրույցի համար, մարդահամարին մենք եւս բազմիցս անդրադարձել ենք ու առաջիկայում էլ անպայման կանդրադառնանք մեր համայնքին ցույց տալով դրա կարեւորությունը։ Հաջորդիվ խոսքը փոխանցում եմ Էդուարդ Պապիկյանին։ Էդուարդ, բարև ձեզ։ Արդես, իմ նախագիծը կայանում է նրանում, որ պետք է փորձենք թե Սփյուռքի եւ թե Հայաստանի հայերով պատրաստենք մի փոքրիկ հոլովակ, որտեղ պատմենք ցեղասպանության ինչ-որ հատված։ Իսկ նրանք, ովքեր լսել են պատմություններ իրենց պապերից եւ պատերից, կարող են հոլովակ պատրաստեն հենց իրանց պատմության մասին եւ հրապարակել իրանց սոցիալական ցանցերում։ Եվ սրա օգնությամբ ավելի շատ երկիներ կտեղեկացվեն եւ կճանաչեն հայոց ցեղասպանությունը։ Շնորհակալություն Էդուարդ, հաջորդիվ խոսքը փոխանցում եմ Սոսե Հովսեփյանին։ Սոսե, բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Սոսե Հովասապյանն եմ, 12-րդ կարգի աշակերտուհի։ It's humbling and it definitely makes me proud to see the Armenian community continue to fight for justice on social media, even with all the chaos brought on by a global pandemic this year. I think we've seen several instances of the Armenian youth on the front lines of this fight for justice. Եվ ոչ միայն ապրիլ 24-ին. To me, all of us here, իբր հայ վարժարանի աշակերտուհիներ, կսորվինք մեր մշակույթին մասին ու կխոսենք մեր հայ լեզվով։ Նույնիսկ մեր շուրջ դիրող հայաշունչ ոգին մեծ փաստ մնե, թե որքան զորավոր է մեր միասնական էությունը, որքան պատրաստ ու քիդագից է մեր երիտասարդությունը շարունակելու մեր նախահայրերուն թողած ժառանգությունը։ We are the manifestation of Turkey's greatest failure. As Pilibos students and personally as an AYF member, I've seen a great deal of work done to ensure that the Armenian community in the diaspora, as well as our homeland, thrives. 2016-ին ի վեր Pilibosը գազմագերբած է High Voices for High Troops event-ը, եւ ամեն տարի 11-րդ կարգի աշակերտները իրենց չանքերով հավաքված դրամը իրենց հետ կտանին Հայաստան եւ Արցախ, ուր կնվիրեն զոհված զինվորներու ընտանիքներուն, working hand in hand with AYF's With Our Soldiers campaign. Այս տարի Pilibosի աղջիկներու գողովակնթագի խումբերը դրամ հավաքեցին եւ նվիրեցին Երևանի domestic violence, այսինքն դնային բռնություններու գետրոններուն. That said, however, our work isn't just of monetary value either. Բոլոր հայկական վարժարանները, մանավանդ Pilibosը, շատ կարևոր գործ կկատարեն հայաբահբանման եւ հայագերտման մեջ։ Ոչ միայն գուտան աշակերտներուն քիդություն եւ բարձր գրթություն, այլ հայեցի հասարակություն։ Pilibosի աշակերտները հայրենասիրական մթնոլորտի մեջ գաբրին ու կմեծնան։ Մեր նվիրյալ ծնողներու ու թասադուներու շնորհիվ է, որ մեր շրջանավարտները ավարտել են վերջ նույնիսկ ոչ միայն կհետաբնթեն համանցարանական գրթություն կամ սեփական աշխատանք,
այլ նաև գթարնան ասկային կորձիչ։ Գշարունակեն աշխատել հայ թադին, մեր քաղաքին եւ մանավանդ Հայաստանի ու Արցախի համար։ Եվ ինչպես արդեն ասվեցավ, մեր պայքարը շարունակական է, մինչև որ հասնենք մեր վաղճանական նպատակին, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի գերդումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սոսե, հաջորդիվ խոսքը փոխանցում եմ Վիկտորիա Թոփալյանին։ Վիկտորիա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այս տարի շրջանավարտներ պիտի լինենք եւ տարբեր համալսարաններ պիտի հաջողենք եւ տարբեր ազգերի հետ ընկերություն պիտի անենք։ Իբրև Ալեկ Փիլիպոսի հաջողած աշակերտներ, մեր պարտականությունն է, որ մեր սովորածը հայ դատի, մեր մշակույթի, մեր պատմության մասին ուրիշներին փոխանցենք եւ մեր դատը տարածենք։ Our school has taught us not only the importance of our history and culture, but it also has instilled a sense of հայրենասիրություն, which I, along with my classmates, will forever cherish and carry on. Շնորհակալություն Վիկտորիա, ես գիտեմ, որ այս տարի ձեր ավարտական երեկոն էլ տարբերվող է լինելու, այս մասին դեռ կխոսենք, հիմա ուզում եմ Եվա Պետրոսյանին եւս լսել, Եվա, բարև ձեզ։ Բարև ձեզ, որպես երիտասարդ ուսանողներ, մեր պարտականությունն է հավաքվել եւ կիսվել մեր գաղափարներով, գիտելիքներով եւ պատմություններով։ Նախ մենք պետք է բավականաչափ լավ սովորենք հայոց ցեղասպանության մասին, որպեսզի կարողանանք այլ օտար ազգերին ճիշտ ներկայացնել մեր պատմությունը։ Այդ ցեղասպանությունը, այդ ողբերգությունը միայն հայերինը չէ։ Դա ամբողջ մարդկության ողբերգությունն է։ Մարդկությունը, ժողովուրդները չեն կարող իրար թշնամի լինել։ Թշնամին էլ այսպես կոչված պետական գործիչները եւ նրանց հորինած քաղաքականությունը։ Նրանք են ատելություն սերմանում ժողովուրդների մեջ։ Մենք ապրում ենք Միացյալ Նահանգներում, շատ ընկերներ ունենք եւ ապագային ավելի շատ պիտի ունենանք։ Նրանք տարբեր ազգերի ներկայացուցիչներ են, տարբեր մշակույթներ պիտի ունենան եւ մեր հայերս առաքելություն է ճիշտ ներկայացնել պատմական դեպքերը եւ ցույց տալ մյուս ազգերին մեր ժողովրդի իրական պատմությունը։ Ինչպես իմ պապիկ Վարդգես Պետրոսյանը գրում է իր գրակեշապի գրքում, մեկ սեղանի շուրջ, երբ նստում է մեկ հայ եւ մեկ թուրք, նրանց մեջտեղում ներկայ է երրորդը պատմությունը։ Շնորհակալություն Եվա, շնորհակալություն ձեզ։ Հաջորդիվ խոսքը փոխանցում եմ Նարեկ Պողոսյանին, Նարեկ, բարև ձեզ։ Ողջույն։ Փորձեմ փոքր ձևով ներկայացնեմ հայ ժողովրդի երկար տարիների աշխատանքը հայոց ցեղասպանության մասին, քանի որ անցնող տարում էր, որ մենք կարողացանք համտեսել դրա այդ ամբողջ աշխատանքի բերքը, անցնող տարում էր, որ հայերի համար եւ հատկապես Ամերիկա հայերի համար շատ կարեւոր իրադարձություն տեղի ունեցավ, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը վերջապես ընդունեց հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևը։ Իսկ սրան հաջորդեց մեկ այլ շատ ավելի կարևոր դեպք, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը ճանաչեց եւ դատապարտեց հայոց ցեղասպանությունը։ Սակայն սրանով չեմ կարող ասել, որ հայ ժողովրդի միսիան վերջացած եմ համարում, քանի որ մեր սերունդը եւ մեզ հաջորդող բոլոր սերունդները պետք է կարողանան աշխատել նույնչափ քրտնաջան, որպեսզի կարողանանք հասնել վերջապես այն երազանքին, որի համար աշխատում էինք, վերջապես կարողանանք հասցնել նրան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ընդունի հայոց ցեղասպանությունը եւ ինչու ոչ ամբողջ աշխարհը եւ Թուրքիան նույնպես։ Շնորհակալություն Նարեկ, պարոն Նազարյան, ես ուզում եմ լսել նաև ձեզ, որովհետև սա մեծ երախտիքի արժանի պատրաստված երիտասարդների խոսք է, որ մենք լսում ենք, եւ դրա մեջ մեծ ներդրում ունեն ազգային վարժարանի մանկավարժները, ուսուցիչները, մարդիկ, ովքեր տարիներ շարունակ տարբեր սերունդների կրթել են եւ մեծ կյանք ճանապարհել։ Եթե աշխարհի տարբեր անկյուններում մենք ունենանք նմանատիպ երիտասարդներ, ովքեր այսչափ պատրաստված են ու այսչափ գիտակից, կարծում եմ իսկական հաղթանակը հենց այդ ժամանակ մենք կտոնենք։ Ձեր կարծիքն ու վերաբերմունքը։ Նախ շնորհակալություն Վրուիր այդ գեղեցիկ խոսքերի համար եւ ողջույն մեր ժողովրդին։ Փոքրիկ Հայաստան կամ ինչպես հայտնի է Little Armenia քաղաքամասում Ռոզ եւ Ալեկ Փիլիպոս ազգային վարժարանը
Միացյալ Հայաստանի մանրակերտն է, որտեղ համախմբված են եւ արևելյան եւ արևմտյան Հայաստանների ներկայացուցիչները, որոնք մեր աշակերտներն են։ Թե արևելահայերեն եւ թե արևմտահայերեն դասավանդումներով մեր աշակերտները ցույց են տալիս միասնականությունը մեր ժողովրդի արևմտյան Հայաստանի եւ արևելյան Հայաստանի եւ այդ գաղափարով, այդ միացյալ գաղափարով է, որ մենք ուզում ենք մեր աշակերտներին դաստիարակել, նրանց ոգին լցնել Արցախի, նրանց ոգին լցնել Հայաստանի, նրանց ոգին լցնել Ջավախքի ժողովրդի ոգևորությամբ եւ ցույց տալ, որ թեև Թշնամին, թեև Թուրքը որոշեց, որ միայն մեկ հայ մնա եւ այն էլ թանգարանում, ինչպես որ հայտարարել էին, բայց տեսանք, որ այդպես չեղավ եւ չկարողացավ հասնել իր այդ նպատակին, այլ այսօր ամբողջ հայ ժողովուրդը միասնական է, սկսյալ Արցախից մինչեւ աշխարհի տարբեր վայրեր, մինչև ամերիկաներ, մինչև Ավստրալիա, մինչև Եվրոպա եւ բոլորը մի նպատակի համար են պայքարում։ Հիշում են մեր 1.5 միլիոն անմահ նահատակների հիշատակը եւ միաժամանակ ոգեկոչում են նրանց անմեղ ուրեմն զոհաբերությունը եւ միաժամանակ իրենց պահանջատիրական ձայնը, իրենց բողոքի ձայնն են բարձրացնում ամբողջ աշխարհին։ Չնայած այն երևույթին, ինչպես մեր տղաները եւ աղջիկները ասացին, որ այս տարի ուրեմն համավարակի այս պայմանների պատճառով մենք ստիպված ենք բոլորս տանը մնալ եւ չկարողանալ դուրս գալ փողոց ֆիզիկապես, բայց հոգեպես մենք բոլորս միասին ենք այսօր, միասնական ենք այսօր եւ շարունակում ենք մեր պայքարը մինչեւ այնքան ժամանակ, ինչպես որ մեր աշակերտներն ասացին, պիտի մի օր քայլենք նաեւ մեր բռնագրավված հողերի ազատագրված փողոցները եւ տոնենք ինչպես արևելյան Հայաստանում, այնպես էլ արևմտյան Հայաստանի անկախության տոնը։ Շնորհակալություն պարոն Նազարյան այս զրույցի համար ու ես հիմա ուզում եմ բոլոր շրջանավարտներին դիմել, այս տարի ես գիտեմ, որ ըստ էության դուք ավարտական երեկո չեք ունենա, ինչպես է տրամադրությունը այդ առիթով եւ տանը մեկուսացած, ինչ մտքեր ունեք այս պահին։ Համեցեք բոլորդ կարող եք խոսել։ Գարձեմ բոլորնից դխուր ենք, բայց կարևոր է Lavades lal asor nagadmamp. As long as we're all healthy and safe, there's nothing more we can ask for. Շնորհակալություն։ Yes, հուսով եմ, որ կհետաքրքրենք այս քեֆերը եւ մեր ավարտականը, բայց նորից մենք պատրաստ ենք, եթե այնպես բան չլինի, որովհետեւ մենք դեռ միշտ դրա հետ խոսում ենք եւ չենք ուզի sense բարձնի, բայց եթե պայմանները sense հա դեռ բան չեն կարող անենք։ Եվ մենք միշտ հիշում ենք, թեկուց մենք իրար հետ չենք կամ երկրի տարբեր մասերն ենք, մենք միշտ սրտով իրար հետ ենք։ Ես նաև ավելացնեմ սիրելի Վրուիր, որ դպրոցի տնօրենությունը այս մասին լրջորեն ուրեմն որոշում ունի ու ծրագրում է, որ այս իրավիճակից դուրս գալուց հետո անշուշտ մեր տղաներին եւ աղջիկներին ըստ արժանվույն պետք է գնահատենք եւ հանձնենք իրենց ավարտական վկայագրերը։ Այնպես որ թող տղաներն ու աղջիկները միշտ այդ վառ հույսը ունենան, որ բոլորս իրենց հետ ենք եւ կհուսանք, որ ամեն ինչ լավ կլինի, այս իրավիճակը կպարզվի եւ կվերադառնանք մեր բնականոն կյանքին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ ձեզ պարոն Նազարյան եւ շնորհակալություն բոլոր շրջանավարտներին, ովքեր միացել էին մեզ։ Սա ոգևորող եւ տպավորիչ հանդիպում էր այն իմաստով, որ մեր երիտասարդները, անկախ նրանից թե աշխարհի որ անկյունում լինեն, միևնույն է, մնում են հայ եւ տանը մեկուսացած թե ոչ բարձր ոգով ու ամուր կամքով, որովհետև հաղթանակը շատ մոտ է ու մենք դրա գրանցումը քայլ առ քայլ նկատում ենք տարբեր տարիների ընթացքում։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք էլ շարունակում ենք մեր օրվա ընթացքը։ Շնորհակալություն։
Մենք շարունակում ենք մեր հատուկ թողարկումը եւ պետք է նշենք, որ ապրիլի 24-ը կարևորագույն օրերից մեկն է յուրաքանչյուր հայի համար, անկախ նրանից, թե որտեղ ենք մենք գտնվում։ Եվ կարևոր է նա այն պատճառով, որ մենք պետք է փոխանցենք մեր գիտելիքները, մեր վիշտը, բայց ամենակարևորը մենք պետք է եւս մեկ անգամ հաստատենք, որ մենք կանք, մենք ապրում ենք, մենք գոյություն ենք ունենալու,
միշտ։ Այսօր ունենք հյուր, որին սիրով ուզում ենք ներկայացնել պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր եւ իհարկե Երևանի Պետական Համալսարանի պատմության ամբիոնի վարիչն է մեր հյուրը, պարոն Մովսիսյանը։ Ողջույն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչու է այս պահին նման իրավիճակ, ինչու մենք պետք է անընդհատ պնդենք, որ նման բան տեղի է ունեցել։ Գիտեք, բնական է, որ Թուրքիայը ամեն ինչ պիտի անեն մինչև ամենավերջի պահը, որպեսզի մերժեն, հրաժարվեն ճանաչելուց, որտեղ ճանաչումը չեմ անջատել, կա էլեմենտը փոխի միգուցե։ Եթե հատուցման խնդիրը դրվում է, բնականաբար պատկերացրեք այսօրվա թուրքական պետության ամբողջ արևելյան կեսը դրվում է արդեն կասկածի տակ, արդյոք Թուրքիայի պետությունը իրավունք ունի այդ տարածքների վրա իշխելու, որոնց բնիկ ժողովրդին ինքը վտարել է, ցեղասպանության է ենթարկել, տեղահանել է եւ փաստորեն դրանք պատմական իր տարածքները չեն։ Հասկանալի է, որ իրենք անում են ամեն ինչ։ Նույնիսկ այսօր մենք ունենք բազմաթիվ, ասենք, գերմանացի մասնագետներ, որ չնայած գերմանացիները ճանաչեցին Հրյանի ցեղասպանությունը, հատուցեցին, շարունակում են հատուցել, բայց միևնույն է իրենք եւս շարունակում են, ասենք, բազմաթիվ հարցերում աշխարհում ընդունված այսպես ճշմարտությունները չընդունել, հակադրվել դրանց։ Բնական երևույթ է, այստեղ պիտի մենք ավելի ճիշտ, ավելի նպատակաուղղված ավելի այսպես համախմբված աշխատենք։ Իսկ մենք մեր հերթին արդյոք անում ենք այն ամենը, որպեսզի պատմությունը տարածվի, որպեսզի ամբողջ աշխարհը անընդհատ տեղյակ լինի եւ չմոռանա, իրավունք չունենա մոռանալու այդ իրականությունը։ Տեսեք, այն որ թուրքերը նախապատրաստվել էին, դա շատ հայտնի փաստ է։ Նախ մեծ եղեռնից առաջ հայտնի է, որ դեռ 11 թվականին դեռ առաջին աշխարհամարտը սկսելուց 3 տարի առաջ, երբ որ արդեն աշխարհում այսպես բևեռացումներ կային մեծ տերությունների միջև եւ ինչպես ժամանակակիցներն էին գրում օդից պատերազմի հոտ էր գալիս, մենք տեսնում ենք, որ Սալոնիկի գաղտնի ժողովը տեղի ունեցավ 11 թվականին եւ իրենք արդեն որոշում են կայացնում պատերազմը սկսելու դեպքում իրականացնել ցեղասպանությունը։ Մինչ դա ավելին պիտի ասել, դեռ Սուլթան Աբդուլ Համիդի ժամանակվանից կար այդ ծրագիրը։ Մենք գիտենք, որ 1891 թվականին ստեղծվեցին համիդեական զորագնդերը, քրդերից հիմնականում բաղկացած հեծելագնդերը, որոնց նպատակն էր հենց հայության դեմ նրանց ուղղորդելը։ Իդեպ այս առումով շատ կարևոր է, տեսեք, հրյաները իրենց ցեղասպանությունը աշխարհով մեկ ճանաչել տվեցին ոչ թե այն պահից, երբ սպանվեց առաջին հրյան, այլ այն պահից, երբ ստեղծվեց գերմանական SS-ական կազմավորումը, որը ուղղված էր իրենց դեմ։ Այսինքն այս տրամաբանությամբ մենք հայոց ցեղասպանության սկիզբը կարող ենք համարել 1891-ը, երբ որ ստեղծվեցին համիդեական զորագնդերը, որոնք դրանք կոչվեցին հենց Սուլթան Աբդուլ Համիդի անունով, համիդեական կոչվեցին։ Այսինքն իրենք լավ նախապատրաստվել էին եւ սա հենց ցեղասպանության ՄԱԿ-ի կոնվենցիայով սահմանված գլխավոր կետն է իր մեջ պարունակում։ Պետականորեն ծրագրված ոչնչացում որևէ տեսակի նկատմամբ, տվյալ դեպքում ազգության նկատմամբ։ Եվ այստեղ մենք ունենք հենց ցեղասպանության հստակ սահմանմանը համապատասխանող փաստ, համաշխարհային, այսպես մակարդակով արձանագրված, որովհետև մենք այդ փաստերը ունենք եւ թուրքական արխիվների տվյալներով, եւ գերմանական արխիվների տվյալներով, եւ անգլիական, ֆրանսիական, ռուսական եւ այլն։ Այստեղ այլ հարց է ձեր տված հարցի երկրորդ հատվածը, մենք արդյոք բավարար չափով ենք դա արել։ Մենք պիտի ասել, որ բավականին բան արել ենք, բայց ամեն բան չի, որ արել ենք, որովհետև 30 տարի պետություն ունենք, դրանից առաջ Հայդատի գրասենյակները ամբողջ Թուրքում աշխատել են։ Այս ընթացքում չստեղծվեց, դեռևս չի ստեղծվել, այսպես տվյալների համահավաք բանկ, որը իր մեջ ներառի բոլոր փաստաթղթերը եւ այդ փաստաթղթերը պատրաստ լինեն ամեն րոպե, ասենք, Հաագայի միջազգային դատարան մտցնելու համար։ Տեսեք, երբեմն ասում են, դե Հաագայի միջազգային դատարան չես կարող մտցնել ցեղասպանության հարցը, որովհետեւ հետին թվով այսպես բաները չեն ընդունում, բայց չէ որ մենք այսօր
կարող ենք հարցը մտցնել միջազգային դատարան համապատասխան փաստաթղթավորումով, որպես Թուրքիայի եւ Հայաստանի Հանրապետության միջև կոնֆլիկտ։ Ի վերջո գիտենք, որ 90-ական թվականներից Թուրքիան փակել է մեր սահմանը եւ շրջափակման է ենթարկել։ Եվ հիմնական պատճառը որն է ցեղասպանության խնդիրը, այ որպես այսօրվա Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջև կոնֆլիկտային խնդիր, սա կարող է մտնել միջազգային դատարան եւ համապատասխան փաստաթղթերով, որովհետեւ շատ փաստաթղթեր կան։ Ի վերջո առաջիններից մեկը ճանաչել է թուրքական դատարանը հենց 1919 թվականին, երբ որ թուրքական դատարանը մահվան դատապարտեց երիտուրք առաջնորդներին, այդ թվում Թալյատ, Էնվեր, Ջեմալ եւ այլն։ Եվ Թեհլերյանի հետո իրականացրած սպանությունը ըստ էության դա ինչ որ առումով նաեւ թուրքական դատարանի արդեն կայացված որոշման իրականացումն էր։ Սա եւս իր որոշակի դերը խաղաց Թեհլերյանի դատավարության ժամանակ։ Այսինքն մենք այստեղ ունենք բազմաթիվ շատ մեծ փաստաթղթային դաշտ եւ թուրքական փաստաթղթերով, հենց բուն թուրքականով հաստատված եւ Թուրքիայի դաշնակից գերմանական փաստաթղթերով հաստատված, իդեպ գերմանացիները մի շատ լավ ֆիլմ արեցին, դոկումենտալ աղետ ֆիլմը, որտեղ ամբողջը գերմանական արխիվային փաստաթղթերով են ներկայացվում եւ անգլիական, ֆրանսիական, ռուսական եւ այլն, եւ բնականաբար հայկական նյութերը եւս կան, պարզապես դրանք պետք է համակարգված պահել եւ ներկայացնել, անընդհատ թարմ պահել այդ խնդիրը, ոչ թե մտածել այս պետությունը կճանաչի, այն պետությունը կճանաչի, այլ միջազգային դատարանում կարողանալ հաղթանակ տանել եւ սպասել նպաստավոր պայմանների, որտեղ Թուրքիան ուշ թե շուտ պիտի քանդվի։ Այդ պետությունը չի կարող երկար մնալ։ Բացիսյան, շատ կարևոր է այս պարագայում, քանի որ անդրադարձակ Թուրքիայի քաղաքականությանը, մենք էլ հատուկ տեսանյութ ունենք Ստամբուլից, որը մեր գործընկերներն են պատրաստել, առաջիկա րոպեներին կդիտենք դա, կարևոր է հասկանալ թուրքական կեղծարարության ապագան։ Ուր է տանելու դա ու ինչքան ճանապարհ է պետք դեռ որ անցնենք ու գիտակցենք, որ Թուրքիայի դեմ այլ տեսակի պայքար է պետք ցեղասպանության փաստի ու դրա հետևանքների մասով։ Տեսեք, իրենք նորից կրկնեմ, գնալու են մինչև վերջ, որովհետև իրենք լավ գիտակցում են եւ տարածքի զիջման խնդիրը պետք է լինի, վերադարձի խնդիրը պետք է լինի եւ ահռելի ֆինանսական միջոցների։ Եթե մենք նայում ենք Փարիզի վեհաժողովին ներկայացրած ուրեմն նյութական վնասները հայերի, որ այն ժամանակվա ֆինանսով մոտ 15 միլիարդ ֆրանկ էր հաշվարկված, այս վերջի տարիներին կատարված հաշվարկներով դրանք 100 միլիարդ դոլարից ավելի գումար են կազմում։ Այսինքն մի քանի տարի առաջ այդ հաշվարկը արեցին, երբ որ Հայաստանի պետական բյուջեն դեռ 2 միլիարդից մի քիչ էր ավելի, եւ համեմատության համար ասում էին, որ Հայաստանի Հանրապետության 50 տարվա բյուջեն, եթե մենակ այդ գումարը հաշվենք, որը ամբողջական հաշվարկը չէր։ Սա ինչի եմ ասում, 19 թվական Փարիզի վեհաժողով, այնտեղ ներկայացված հայերի վնասներն են։ Իրենք գնալու են մինչև վերջ, հասկանալի է։ Հիմա մեր անելիքը ինչ պիտի լինի։ Բնականաբար մենք տեսնում ենք, այ վերջի ընդամենը 3-4 տարում Թուրքիան, տեսեք, նաև քաղաքական sense գրկից գիրք նետվելու այս բանը, չէ՞, ասենք Ռուսաստանի գիրկը նետվել, ՆԱՏՕ-ի, Ամերիկայի, ամեն ինչ անելու է։ Այս վերջին իրադարձություններն էլ Ամերիկայի դեմ այսպես կոշտ քայլեր անելը, որը պատճառ դարձավ, առիթ դարձավ նաև, որ ամերիկյան սենատը ճանաչեց հայոց ցեղասպանությունը, բայց նախագահը չի ստորագրել, հասկանալիորեն նախագահը մինչև Ամերիկայի պետական շահերը ամբողջությամբ չհամընկնեն մեր ազգային շահերի հետ, դա չի անել։ Որևէ նախագահ չի անելու ԱՄՆ-ի։ Հիմա խնդիրը այստեղ որն է։ Պետք է հայությունը ճիշտ համակարգով, հայությունը հզորանա, հզոր պետականություն եւ սփյուռքի համահայկական կառույցներով։ Մենք պիտի պատրաստ լինենք։ Պիտի պատրաստ լինենք, որովհետև քաղաքականության մեջ ամեն րոպե կարող են փոփոխություններ լինել եւ ոչ մի այսպես կանխատեսում իրականանալի չի, որովհետև ընդամենը մի տարի հետո կարող է համաշխարհային քաղաքական ընթացքը այնպես փոխվել, որը Թուրքիային կարող է կործանման բերի։ Իսկ Թուրքիայի ներսում այնքան ռումբեր կան, ուրիշ բան չէ, 20 միլիոնանոց քրդական ապստամբություն կա։ 80 միլիոնանոց երկրի 20 միլիոնը թշնամի ապստամբ է, ել չեմ ասում, որ եթե վերցնում ենք ամբողջ Թուրքիայի կազմում, ուրեմն մոտ 50 էթնոկրոնական խմբեր կան, որոնց ճնշող մեծամասնությունը թուրքերի վարած քաղաքականությունից դժգոհ է։ Այսօր Թուրքիան պահվում է մենակ մի բանի հաշվի, դա սոցիալական լավ վիճակն է։
Հենց սոցիալական վիճակի մի քիչ վատացում սկսեց, իսկ դա կարող է սկսել մեծ տերությունների կամ Ռուսաստան կամ Ամերիկա այսպես միջամտության հետևանքով, ուղղակի պայթելու է այն էթնոկրոնական թշնամանքը, որ կա, Թուրքիան պայթեցնելու է ներսից։ Ի վերջո իմ սերունդը ես տեսել եմ խորհրդային միության պայթելը ներսից, քանդվելը, եւ ես 5 անգամ եղել եմ Արևմտյան Հայաստանում, այսօր Թուրքիա պետությունում եւ ամեն ինչը շատ նման է խորհրդային միության քանդվելու նախօրյակին։ Ուղղակի սոցիալական մի հատ ցնցում է պետք, որ այդ երկիրը քանդվի, բայց այդ պետությունը քանդվելով մենք չենք շահելու, եթե մենք պատրաստ չլինենք դրան։ Ես դա եմ ուզում ասել, որ մենք չենք կարող նստենք սպասենք, թե երբ պետք է այդ պետությունը քանդվի, բայց այս պահին չնայած նրա, որ մենք ունենք անհերքելի փաստեր, մենք միևնույն է զիջում ենք իրենց ինֆորմացիոն դաշտում, որովհետև նրանք ունեն պետական աջակցություն, որը ֆինանսավորում է գիտնականներին, ովքեր գիտական գործեր են գրում, աշխատություններ, նրանք ֆիլմեր են նկարահանում եւ այլն եւ այլն։ Ինչ պետք է անի Հայաստանը, ինչպես պետք է կարողանանք անել մենք, որպեսզի առանձին բյուջե տրամադրվի նման ֆիլմեր ստեղծելու համար, նման գիտական աշխատություններ տպագրելու համար եւ ընդհանրապես օրինակ քիչ առաջ տեսնում էինք երիտասարդների, ովքեր բնակվում են Հայաստանից դուրս եւ նկատեցինք, որ յուրաքանչյուր հայկական կրթահամալիր ունի մեծ ծրագիր, որը երեխաներին արդեն մանկուց մեծացնում է հայասեր, ազգասեր եւ իհարկե նրանք պատմությունը շատ լավ գիտեն, ինչը բավականին կարծես թե թերի է հենց Հայաստանում, որովհետև մենք նաև տեսնում ենք եւ առիթներ ենք ունեցել տեսնելու, թե մեր հարևանները ինչպես են դասիրակում իրենց երեխաներին անգամ մանկապարտեզից սկսած։ Ինչ պետք է մենք անենք, ինչ ծրագրեր պետք է ընդունվեն։ Գիտեք, այ խնդիրը հենց սա է, ինչ պետք է անենք։ Պետք է մեր ամբողջ կյանքը կառուցենք մեր խնդիրներին համահունչ։ Թող սխալ չընկալվի, բայց ապրիլի 24-ին մենակ չհիշենք ցեղասպանության մասին։ Մեր ամենօրյա գործունեության խնդիրը դա պիտի լինի։ Հայկական ազգային ինքնության քարոզչությունը բնականաբար պետք է լինի կենտրոնական խնդիր մեր կրթական համակարգում։ Մեր կրթական համակարգի որևէ այսպես ոլորտում մենք չպետք է բացթողում ունենանք։ Տեսեք, Հայաստանում մի քիչ ավելի անհոգ է ժողովուրդը, որտեղ այսպես թե այնպես այստեղ ձուլվելու խնդիրը չկա։ Սփյուռքում հասկանալիորեն ավելի այսպես ձգված են, որովհետև բնականաբար համար մեկ խնդիրը ազգային ինքնության պահպանումն է, ձուլվելու դեմ պայքարի խնդիրն է։ Սա է պատճառը, բայց մյուս կողմից մենք պետք է անենք եւ անենք մեր ամբողջ գործունեությունը բազմալեզու։ Փառք Աստծո, այսօր ամբողջ աշխարհով մենք ունենք մեր ներկայացուցիչները, անձին Սփյուռքի համայնքների, ունենք տաղանդավոր գործիչներ բոլոր ոլորտներում, այդ թվում եւ կինոարտադրության, եւ չգիտեմ գրականության, պատմագիտության բոլոր ոլորտներում, ինչ որ անում ենք, պետք է մի քիչ համակարգված անենք եւ անենք բազմալեզու։ Օրինակ այս օրերին շատ լավ հնարավորություն է, ամբողջ աշխարհը տանը նստած եւ համացանցով է, համացանցով ասենք հայագիտական ֆիլմերի, հատկապես օտար լեզուներով եղած ֆիլմերի շատ մեծ քարոզչություն անելու։ Ավելի այսպես նպաստավոր ժամանակ այս վերջի տարիներին չի եղել այն չկա չարիք առանց բարիքի տարբերակն է, էլի, այս արտակարգ իրադրությունը, որ ամբողջ երկիր մոլորակն է պատել, մարդիկ ավելի շատ են էլեկտրոնային միջոցներից սնվում եւ այս օրերին մաքսիմում շատ, ասենք անգլերենով, ֆրանսերեն, գերմաներեն, թուրքերեն, ինչքան հնարավոր է շատ պետք է քարոզչություն անել։ Այս մի ուղղությունը, մյուսը որ շատ կարևոր է, որ ուզում եմ անպայման ասել եմ, որում սա առաջին օրը չի, որ ասում եմ, եւ նախորդ իշխանությունների ներկայացուցիչների հետ եմ շատ այս խնդիրները քննարկել եւ այս իշխանությունների, որ զարմանալիորեն ինչ որ այս ուղղությամբ մերոնք չեն ուշադրություն դարձնում։ Այսօր Արևմտյան Հայաստանի տարածքում միլիոնից ավելի հայ է ապրում, որոնց մեջ ցանկությունը կա հետ վերադառնալու հայությանը։ Գիտեք, տարբեր թվեր կան, որ 3 միլիոն, 5 միլիոն հայկական արմատներով ավելի շատ մեծ քանակությամբ, բայց հայկական արմատների մասին չի խոսքը, մարդկանց մասին, որոնք ունեն հայի գիտակցություն եւ ունեն ցանկություն վերադառնալու հայությանը։ Այս ուղղությամբ թուրքերեն լեզվով հայագիտության քարոզչությունը խայտարակ վատ վիճակում է գտնվում։ Կան հողի վրա ապրող ժողովուրդ, որը բռնի, այսպես ցեղասպանության ժամանակ բռնի իսլամացել է կամ շատերը որ երեխա են եղել նույնիսկ չեն էլ գիտակցել ինչ է կատարում եւ հետո են իմանում իրենց ինքնության մասին եւ ես ինքս իրենց հետ շատ շփվել եմ 5 անգամ լինելով այնտեղ եւ կա ցանկությունը հողի վրա մենք միլիոնից ավելի հայություն ունենք ապրող հայկական
ինքնությամբ մարդիկ ունենք, որոնք հայերեն լեզու չգիտեն եւ այլն չգիտեն, եւ այս ուղղությամբ նրանց նկատմամբ աշխատանքներ շատ անբավարար է տարվում։ Պարոն Մովսիսյան, եւ մեր սփյուռքյան կառույցները մի քիչ ավելի շատ պիտի մտածեն։ Պարոն Մովսիսյան, դուք շատ կարևոր կետի անդրադարձաք, այն ուղղությունը, որի մասին խոսում էիք, ընդհանուր երիտասարդության կրթելն է եւ բառի դրական իմաստով նաեւ քարոզչական աշխատանքը։ Այս մասով ունենալով եւ կիսելով նույն անհանգստությունը մենք բացառիկ պայմանավորվածություն ձեռք բերեցինք են ձեզ հետ, որպեսզի Հորիզոն TV-ի եթերում ամեն երեկո ժամը 7-ին հեռարձակվեն այն փաստագրական պատմական փաստագրական ֆիլմաշարը, որի հեղինակը համահեղինակն եք նաև դուք, եւ այս առումով շատ կարևոր է կրթության հարցը։ Դեռ 2019 թվականին, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդունեցին այն զույգ բանաձևերը, որոնց մասին այսօր դեռ մանրամասներ կներկայացնենք, շատ կարևոր էր հենց այդ կրթական կետը, որ այսուհետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կդասավանդվեն ցեղասպանություններին վերաբերվող հատուկ առարկաներ, որի մեջ առանձնակի դեր կունենա հայոց ցեղասպանության ուսումնասիրության ծրագիրը։ Բայց նաև ելնելով առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ համագործակցության համար, շատ կարևոր է այս ընթացքում նմանատիպ ֆիլմաշարերի ստեղծումը, հասանելի, պարզ լեզվով երիտասարդներին մոտենալ ու նաև մոտեցում սահմանել, թե ինչպես պետք է դիտարկել հայկականությունը, հայկական մշակույթը, մեր պատմության առանձին դրվագներ եւ դրա հիման վրա նաև ինչ կեղծարարություն են անում մեր հակառակորդ երկրները։ Այս մասով ինչ կարող եք ասել եւ ֆիլմաշարի մասին մի քանի բառ խնդրում եմ։ Ես եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել, ասեմ, որ մեր ֆիլմերը, երբ որ մենք արեցինք, երկու ռեժիսորների հետ եմ ես հիմնականում աշխատել, Արտակ Աբդալյանի եւ Վայե Սուքիասյանի, 9 ֆիլմեր հիմա դրված են YouTube-յան իմեջում շատ բարձր որակով նաև դրված են, ուղղակի Արտակ Մովսիսյանի էջը կարող եք նայել եւ որ չեմ ասում սա ուրիշների համար միայն, գրեթե բոլոր ֆիլմերը թարգմանված են մի քանի լեզուներով։ Տեսեք, շատ կարևոր է մեզ համար ազգային ինքնության ճանաչողությունը։ Նայեք, ունենք Տիգրան Մեծ, երբ որ մենք ժողովրդին ասում ենք Տիգրան Մեծ, բոլորի մոտ ծովից ծով Հայաստան։ Ժամանակին մենք մի հարցում արեցինք, այսպես այնց այդ ֆիլմը նկարելու ժամանակ, որ ծովից որ ծովն է ձգվել Տիգրանյան Հայաստանը եւ ամենախայտարակ պատասխաններն էինք ստանում։ Այսինքն մենք նույնիսկ Տիգրան Մեծ չենք ճանաչել։ Հիմա տեսեք, Տիգրան Մեծի մասին մեր դոկումենտալ ֆիլմը 50 րոպեանոց դրված է հայերեն, ռուսերեն, անգլերեն, թուրքերեն։ Նեմրութ, մեր մեծ սրբավայրը, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության շարքում է, աստվածների մեր արձաններով Արևմտյան Հայաստանում մնացած, մենք դա եւս արեցինք հայերեն, ռուսերեն, անգլերեն, թուրքերեն, էլի թուրքերեն անպայման, նախ եւ առաջ Թուրքիայի տարածքում ապրող հայերի եւ հետո նաեւ են նորմալ մտածող թուրքերի քրդերի համար, որոնք նայում են։ Մենք ունենք ժայռապատկերներից մինչև Այբուբեն ֆիլմը, նախամաշտոցյան դպրության եւ Մեծրոք Մաշտոցի մասին, ես չգիտեմ դեռ քանիսն են ցույց տրվել ձեր հեռուստաալիքով եւ քանիսը դեռ պիտի ցույց տրվեն, ունենք Երևանի պատմության մասին ֆիլմը, Հազարամյակների ճամփորդը Երևան եւ Հռոմից ավելի հին մայրաքաղաքը։ Ֆիլմերը հերթով ցուցադրվելու են բոլոր լեզուներով, որպեսզի բոլոր լսարաններին հասանելի լինի, բայց ինձ շատ կարևոր է հասկանալը դուք ինչ ծրագիր եք առաջարկում ժամանակակից երիտասարդներին մոտենալու համար։ Նմանատիպ աշխատանքները օգտակար են թե ոչ եւ այս երիտասարդներին ինչ մոտեցում պիտի դրսեւորեն։ Այո, որովհետեւ ներողություն շատերը կարծում են, որ հիմիկվա երիտասարդները ավելի ուզում են տեսնել գեղարվեստական ֆիլմերի միջոցով այդ ինֆորմացիան ստանալ կամ այլ տարբերակներ, որոնք ավելի ժամանցային են։ Տեսեք, ուրեմն քարոզչության բոլոր ուղիները պետք է օգտագործել, անխտիր։ Չկա մի քարոզչական ուղի, որը իրեն չի արդարացնում։ Բնականաբար, տեսեք, գեղարվեստական ֆիլմը ինքը բավականին թանկ է։ Օրինակ նույն, ասենք, չգիտեմ, Տիգրան Մեծի մասին, եթե մենք գեղարվեստական ֆիլմ որոշենք անել, պիտի շատ լավ անենք, որտեղ կամ պիտի շատ լավ անես կամ չանես, իսկ այդ նշանակում է, որ ասենք հոլիվուդյան մակարդակի մի ֆիլմ գոնե մի $100 միլիոն ֆոնդ պիտի ունենաս։ Հիմա մենք դոկումենտալ ֆիլմ արեցինք ժամանակին մի քանի $1000 եւ այդտեղ հենց Լոս Անջելեսում բնակվող մեր ընկերները Ջոյ Արալյանն ու Նես Սերոփյանը ֆինանսավորեցին։ Տեսեք, դոկումենտալ ֆիլմը, ինքը դոկումենտալ ֆիլմը բնականաբար գեղարվեստականի այսպես ազդեցությունը չի թողնում, բայց դոկումենտալ ֆիլմը խաղարկային կտորներով նույնպես շատ մեծ ազդեցություն է թողնում։
Դոկումենտալ ֆիլմը ինչ կարևոր այսպես նշանակություն եմ ունենում։ Տեսեք, եթե ես որպես դասախոս, ասենք համալսարանում դասախոսում եմ, կանգնած եմ լսարանի առջև, ամենաշատը, ասենք, պատի վրա մի հատ քարտեզ կա։ Բայց երբ որ ես ներկայացնում եմ, ասենք, պատմական Հայաստանի ինչ-որ մի իրադարձություն, դոկումենտալ ֆիլմում ես հնարավորություն ունեմ Արևմտյան Հայաստանում վիդեո նկարահանած հենց այդ հնավայրը ցույց տալ, այդ վայրերը ցույց տալ, որտեղ եղել է ճակատամարտը, Տիգրանակերտ, ասենք, մայրաքաղաքը ավերակներ ինչ որ մնացել է ցույց տալ, զուգահեռ հնչում է, ասենք, սաունդթրեքը, հա, որը, ասենք, երաժշտություն է, որը տրամադրում է ավելի ընկալելու, ցանկացած բան, քարտեզ է գալիս, պատկերներ են գալիս, խոսում են գիտնականները, կենթանի խոսքը նրանց տվյալ հարցերի մասնագետ եւ ֆիլմը ինքը շատ էսպես դոկումենտալ ֆիլմը շատ լավ հնարավորություն է, քարոզչական այսպես մեծ հնարավորություն է, որ հասանելի դարձնի խոսքը, ասելիքը հասանելի դարձնի։ Օրինակ թուրքերենով մեր արած ֆիլմերը ինձ ինչն է շատ ոգևորում, որ անընդհատ մենք արձագանքներ ենք ստանում Արևմտյան Հայաստանում ապրող այդ ծպտյալ հայերից, հա, բռնի դավանափոխ եղած հայերից, հատկապես նրանց երիտասարդներից։ Եվ այդ ազդեցությունը անպայման ունենում է։ Պետք է աշխատել ամեն ուղղությամբ։ Տեսեք, գիրք, ֆիլմ, դոկումենտալ ֆիլմ սովորական, ասենք, խաղեր, օրինակ, մուլտֆիլմեր, խաղեր։ Տեսեք, մենք ինչքան նայում ենք, չէ, երեխան ինչով է ոգևորվում, ասենք, չգիտեմ, Batman կամ չգիտեմ, Spider-Man եւ այլն։ Այդ նույնը վերջին հաշվով այդ խաղերը կարելի է, չէ, ասենք, Արևամանուկի ու չգիտեմ, ասենք, Սասունցի Դավթի փոքր մեհերի միջոցով, ասենք, շատ հետաքրքիր խաղեր պատրաստել։ Պարոն Մովսիսյան, ձեր տեսակետը հասկանալի է, ցավոք շատ ժամանակ չունենք, մենք կամաց-կամաց մոտենում ենք մեր զրույցի ավարտին։ Ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնելու այդ երախտիկը ասել ու մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնել, որ մեր հյուրը պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արտակ Մովսիսյանն էր, ուղիղ տեսակապով Երևանից միացել է մեզ։ Ձեզ մոտ արդեն կեսգիշեր է, ձեզ մաղթում ենք խաղաղություն եւ առողջ օրեր, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ հաջողություն։ Հաջողություն ձեզ, պարոն Մովսիսյան, իսկ մենք շարունակում ենք, այո, Թուրքիայի մեղսագործությունը միայն հայոց ցեղասպանությունը ժխտելը չէ, այլ նաև այն, որ Թուրքիան այժմ փորձում է խնամքով թաքցնել հայ մեծանուն գործիչների, ովքեր մեծ ազդեցություն ու դեր են ունեցել թուրքական մշակույթի, կրթության եւ արվեստի գիտության զարգացման ոլորտներում։ Նրանք լռում են, բայց մենք կշարունակենք բարձրաձայնել։ Տիգրան Չուխաջյան, Հակոբ Մարթայան, Պերճ, Էդգար Մանաս եւ այլ անուններ, որոնք ավելի հնչեղ են, քան այն, ինչ այսօր անում է Թուրքիան։ Մեր գործընկերուհի Ռուզաննա Ղազարյանը, ով IM Media on-line պորտալի հիմնադիրն է, Ստամբուլից ներկայացնում է հատուկ ռեպորտաժ այս ամենի մասին, ինչ ներդրում են ունեցել հայերը թուրքական մշակույթի, գիտության ու այլ ոլորտների զարգացման գործում։ Մանրամասները հենց հիմա։ Այս երկրում գրեթե գիտեն հայերի մասին ամեն բան, բայց թուրք հասարակությունից խնամքով իշխանությունները թաքցնում են բոլոր այն հայերին, ովքեր Թուրքիայի հասարակական, քաղաքական, մշակութային կյանքում ունեցել են որոշակի ներդրումներ։ Հակոբ Վարդովյան կամ Գյուլլու Հակոբ 1860-ականներին ստեղծել է Օսմանյան թատրոնը։ Երկար տարիներ ղեկավարել է այն եւ զբաղվել թուրքական թատրոնի համար կադրեր պատրաստելով։ Տիգրան Չուխաջյան, կոմպոզիտոր, դիրիժոր, հայ ազգային օպերային արվեստի հիմնադիր, Օսմանյան օպերայի հիմնադիր։ Հակոբ Մարթայան, թուրքերեն այբուբենի ստեղծող, թուրքական լեզվաբանական ընկերության առաջին քարտուղար եւ գլխավոր մասնագետ։ Թուրքերենի զարգացման համար 1934-ին Աթաթուրքի կողմից արժանացել է Դիլաչար պատվանունին եւ առավել հայտնի է Հակոբ Դիլաչար անունով։ Պերճ Թուրքեր Քերեսթեջյան, թուրքերեն առաջին ստուգաբանական բառարանի հեղինակ, լեզվաբան Պետրոս Քերեսթեջյանի որդին է Պերճ Թուրքեր Քերեսթեջյանը։ Եղել է Օսմանյան բանկի կառավարիչ, ինչպես նաեւ ղեկավարել Կարմիր մահիկը։ Կանխել է անգլիացիների կողմից Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի դեմ մահափորձը, որի համար Աթաթուրքը նրան տվել է Թուրքեր պատվանունը։
1935-ից 43 թվականները 3 անգամ ընտրվել է պատգամավոր։ Էդգար Մանաս, հայտնի կոմպոզիտոր, Թուրքիայի ազգային հիմնի երաժշտության գործիքավորող։ Հակոբ Չերչյան, գեղագիր, կալիգրաֆ, երկար տարիներ գեղագրության դասեր է տվել Ռոբեր քոլեջում։ Հանդիսանում է Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի ստորագրության հեղինակը։ Մենք այսօր խոսել ենք աշխարհում ճանաչման գործընթացի մասին, ցեղասպանության, բայց պետք է նշենք նաև Միացյալ Նահանգների կարևորագույն դերը։ 2019 թվականին քաղաքական խոշոր հաղթանակի տարի էր հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի առումով։ Ընդունվեցին զույգ բանաձևերը։ ԱՄՆ-ում հայոց ցեղասպանության ճանաչման այս զույգ բանաձևերի եւ առհասարակ Կալիֆոռնիայի հայ համայնքի կազմավորման ու տարբեր տարիներին հայոց ցեղասպանության զոհերի ողջակոչման մասին է մեր հաջորդ տեսանյութը, որը հատուկ պատրաստել ենք ձեզ համար։ Հիմա դիտենք ու վերադառնանք ուղիղ տեսակապ հաստատելու Եվրոպա։ Մնացեք մեզ հետ։ 100 հազարանոց քայլերթ Լոս Անջելեսի փողոցները ողողված էին եռագույն դրոշներով։ Տեղական ու համաշխարհային լրատվամիջոցներն անդադար խոսում էին հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի հանրային խոշոր միջոցառումների մասին։ Աշխարհը Լոս Անջելեսի օբյեկտիվներով 1.5 միլիոն հայերին հիշատակեց մի քանի միլիոն անգամ։ Այն, ինչը կատարվեց 2015 թվականին, ըստ էության նաև մինչ այդ ու դրանից հետո եւս տարիների կազմակերպչական ու կրթական խոշոր ծրագրերի շնորհիվ էր։ Աշխատանք, որ համայնքային կառույցների, կուսակցական մարմինների ու համայնքի ղեկավարների ջանքերով իր արդյունքն ունեցավ։ Շուրջ 1.5 դար է ձգվում Կալիֆոռնիայում հայ համայնքի պատմությունը։ Համաշխարհային պատերազմները, հայերի ցեղասպանությունն ու պատմական այլ արհավիրքներ տասնամյակների ընթացքում ավելի ու ավելի շատ հայերի են բերել այստեղ։ Գաղութ, որն իր կառավարման առանձնահատկությունն ու կարևորությունն ուներ։ Չլիներ ղեկավարների հմուտ աշխատանքը, չէին լինի նաև հայկական հարցի լուծման պահանջատիրական սկզբունքները։ Միացյալ Նահանգներու հայ համայնքներու պատմությունը այնպիսին է, որ նախ եւ առաջ ադոնք հիմնավորված են Ամերիկայի արևելյան շրջաններում մեջ եւ նաեւ որոշ քայլ բահած է անոնց այդ Ֆրեզնոյի հայ համայնքը, բայց արևմտյան Ամերիկայի տարբեր քաղաքներում մեջ զարգացող հայ համայնքները ավելի շատ 1950-ական թվականներեն թափարին եւ աշխարհի գրեթե բոլոր կողմերեն հայեր եկան եւ հաստատվեցան Լոս Անջելեսի եւ Արևմտյան Ամերիկայի տարբեր քաղաքներում մեջ եւ ըստ այնմ գազագերբական մեր աշխատանքները եւս ժողովրդի փոփոխության հետ, պատկերին հետ նաեւ ուսակցության աշխատանքային պատկերը փոխվեցավ եւ Լոս Անջելեսը դարձավ այն հիմնական քաղաքը, որ հայ համայնքը գտնված է նաև բոլոր գազագերբություններու եւ եկեղեցիներու եւ դարբեր հասարակական գազագերբություններու կենտրոնական վայրը դարձավ։ Եվ այսպես քաոտ ունենալով աշխարհի դարբեր կողմե եկած հայություն, հոս զնաց հայություն յուրահատկություն ուներ, որ ըստ այնմ պետք է ղեկավարվեր եւ քաոտի ղեկավարությունը խելամտությունը ունեցավ որ կովկովիկա եւ միասնապար ղեկավարեն հատկապես հայտարարի վերաբերյալ հարցերը, հայապահպանության վերաբերյալ հարցերը եւ այդ ծևով ընթաց կարավ աշխատանքները այսօր կակատնագետը հասավ եղերնի ոգեգոճման 100-ամյակի առիթով եւ բոլոր գուսակցությունները, բոլոր կրոնական համայնքները, բոլոր մշակութային բարեսիրական միությունները իրարու հետ միացան եւ եղավ այդ մեծ քայլարշավը շուրջ 160,000 հոգիով եւ այսպես այս քաղաքը կշարունակե մնալ եւ դարձավ եւ կմնա աշխարհի ամենամեծ համայնքը, որ գտնվի
Մոնտեբելոն Ամերիկա ներգաղթած առաջին հայերին գրկաբաց ընդունող քաղաքներից մեկն էր։ Դեռևս 1968 թվականի ապրիլին, երբ արդեն սկսվել էր հայերի Ամերիկա ներգաղթելու երկրորդ խոշոր ալիքը, այստեղ Մոնտեբելոյի սրտում տեղի ունեցավ հայ համայնքի կյանքում ամենակարևոր քաղաքական իրադարձություններից մեկը։ Հիմնադրվեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիրը։ Դեպի երկինք խոյացող 8 հոյակերտ սյուներով այս շինությունը ԱՄՆ-ում ամենահին եւ ամենամեծ հուշակոթողն է, որ նվիրված է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ամերիկայում սկզբունքային կարևոր գործունեություն է ծավալում հայ դատի հանձնախումբը, ապահովելով հայոց ցեղասպանության ճանաչումը ամեն նահանգում։ ԱՄՆ Սենատի եւ ներկայացուցիչների պալատի կողմից։ Հայ դատի հանձնախմբի քաղաքական խոշոր ձեռքբերումը 2019 թվականին ԱՄՆ-ում երկու բանաձևերի ընդունումներ։ Տասնամյակների հարատև եւ տքնաջան աշխատանքի արդյունքն է եղել 2019 թվի այս մեծ ազգային հաջողությունը, երբ Ամերիկայի կոնգրեսը համարյա միաձայնությամբ ընդունեց հայոց ցեղասպանության իրողությունը։ Այժմ պիտի անցնենք հառաջիկա հանգրվանին, օգտագործելով Ամերիկայի դատական, օրենսդիր եւ կրթական հիմնարկությունները։ Բանաձևերը հայոց ցեղասպանությունը ճանչնալու եւ այդ ոչիրին զոհերուն բաճաճ ոգեգոճում ապահովելու գողքին կշեշտեն հայոց ցեղասպանության ուրացման գդրուկ մերժումը եւ անոր դասավանդման կարեւորությունը իբրև այսպիսի ոչիրներու կանխարգելման կարևոր միջոց։ Այս հաղթանակները արդյունք եղան երկար տարիներու հետևողական եւ զրաչան աշխատանքին առաջնորդված հայ դատի հանձնախումբին կողմէ։ Եվ պետք է ասել, թե հայ դատի հանձնախումբի աշխատանքը անփոխարինելի ու անհամեմատելի է եւ գիտությամբ զինված եւ բայզար դեսլականով իր հազարավոր զինվորակալներու դկնաճան աշխատանքով գմնա հարաճաբահը հայության քաղաքական բանջարության։ Այս ամենով հանդերձ հայոց ցեղասպանության ճանաչումը շարունակելու է մնալ առաջնային հարց աշխարհասփյուր հայության համար, եւ որքան էլ բազմազան լինի դրա տեսլականը, այնուամենայնիվ Հայաստանակենտրոն, ազգակենտրոն ու հայակենտրոն գործունեությունը առաջնային է։ Այսպես եղել է 105 տարի, ու այսպես կլինի այնքան, որքան պահանջվի։ Իդեպ ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել իմ գործընկերոջ այս տեսանյութի համար, որը շատ հուզական էր։ Եվ շարունակենք եթերը, իհարկե Միացյալ Նահանգներում քաղաքական գործընթացի մասին մենք դեռ կխոսենք, իսկ այժմ մենք միանում ենք Եվրոպա, ուղիղ տեսակապով մեզ է միացել մեր գործընկերուհի Հունգարիայի ազգային ռադիոկայանի 4-րդ ալիքի հայկական ռադիոծրագրերի խմբագիր Սոսի Սուսանյանը։ Սոսի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի երեկո ասեմ, բավական ուշ է մեզի համար, այսօր արդեն Եվրոպան իր օրը վերջավորության հասած է, ուրախ եմ, որ գաբի մեջ եմ ձեզի հետ։ Շնորհակալություն, մենք եւս շատ ուրախ ենք այսօրվա ամբողջ օրվա ընթացքում մենք ուղիղ տեսակապերով միանում ենք հայկական Սփյուռքի տարբեր համայնքներ, փորձելու ողջել թե աշխարհի տարբեր անկյուններում ինչ տրամադրություն է հայերի մոտ։ Կարծում եմ դուք եւս հիմա մեկուսացած եք տանը, ինչ տրամադրություն ունեք եւ ինչպես եք իրականացրել հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման առանձին արարողություններ։ Այո, բարձր որ գգարձեմ բոլոր աշխարհը իրավիճակի մեջ է, անշուշտ Հունգարիան նույն կարանտինի մեջ է, մեկուսացման մեջ է, ինչպես որ գիտեք Հունգարիան ինքնավարություն ունի, ինքնավարությունը ուրեմն այս մենք Դանուբի ափին գտնվող փոքրիկ հրապարակ ունենք, որտեղ տեղադրած ենք 2001 թվականին հայ ցեղասպանության նվիրված խաչքար եւ այդ խաչքարը ուրեմն ամեն տարի մենք համախմբվենք այդ խաչքարի շուրջ եւ կնշենք հիշատակենք հայ ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այս տարի դժբախտաբար այդ փոքրիկ հրապարակը
տադարք մնաց, բայց մեր ինքնավարության նախագահը համայնքի հայրենագիտներով բոլորին անունով ծաղկաբսակ տեղադրեց Խաչքարին մոտ եւ մենք անշուշտ բոլոր մեր այսպես լրատվական կամ հունգարերեն թարգմանված հատկապես մեր ամենակարևոր նպատակը հունգար ժողովրդին ներկայացնել մեր պատմությունը եւ առաջին հերթին ինչպես գիտեք որ ներկայացնենք հայոց ցեղասպանությունը եւ հունգար ժողովրդի համար Ֆրանց Վերֆելի Մուսադաղի 40 օրերը շատ ծանոթ պատմություն է հատկապես Հունգարիայի հին սերունդները գարտացած են բոլորը ծանոթ են դժբախտաբար երիտասարդությունը այդքան ծանոթ չէ այդ քրքին ուրեմն ինքնավարությունը փորձեց այդ հսկայական ծավալով վեպը վերածել մյուզիկլի եւ այդ ամեն ուրեմն վերջին 2 տարիներու ընթացքին անդադ կգրկնեինք եւ այսպիսով կտարածեինք մեր պատմությունը հունգար ժողովրդին այս տարի նույնպես ծրագրած ենք այդ մյուզիկլը դեղի ունենա բայց դժբախտաբար այս իրավիճակի հետևանքով մենք արդեն դունն ենք բայց ինչպես գիտենք Facebook-ի միջոցով կտարածենք կգրկնենք այդ նույն նյութերը եւ հետևողներ ունենք հատկապես հունգարացիներ որոնք հետաքրքրված են հայկական համայնքի մտերիմներ հետաքրքրված են եւ կհետևին եւ իրենց ցավակցությունները կամ մխիթարական խոսքերը կողեն մեզի Սոսի շատ կարևոր կետի անդրադարձակ, այն իմաստով, որ հայոց ցեղասպանության պատմությունը պիտի ամբողջ աշխարհով մեկ տարածվի, մեծ աշխատանք է հատկապես տվյալ երկրի լեզվով դրա թարգմանական աշխատանքների հրատարակումը կամ էլ առհասարակ առանձին աշխատությունների ստեղծումը հենց տվյալ երկրում, տվյալ ժողովրդի համար։ Այս իմաստով Հունգարիայի աշխատանքը պարզ է, բայց շատ կարևոր է նաև դիտարկել ամբողջ Եվրոպան, թեև Հունգարիայում հայկական համայնքը մեծաթիվ չէ, բայց այնուամենայնիվ ամբողջ Եվրոպայում հայերը շատ մեծ թիվ են կազմում։ Ինչ կարող եք ասել առանձին համայնքներու միջոցառումների մասին եւ այս օրերին ինչ է կատարվում եվրոպական տարբեր երկրներում, եթե ունեք ուսումնասիրություններ։ Մենք անշուշտ գլխավոր մեր դրացիներու հետ այսպես գհետևինք հատկապես որ ավստրիան որ մեծ համար ամենամոտիկ մայրաքաղաքներն են, ինչպես գիտեք որ երկու մայրաքաղաքները ամենամոտիկ մայրաքաղաքներն են Եվ ուրեմն նույնպես այդտեղ եկեղեցի կա առաքելական եկեղեցին եւ մխիթարյան միապանության ուրեմն եկեղեցին կա եւ այդ եկեղեցիները ուրեմն իրենց բادرակները հնչեցին նվիրեցին ուրեմն հայ ցեղասպանության բادرակին Եվ անշուշտ հոմենտմենական մարզական միություններ ունին այդ համացանցի միջոցով բոլոր ծրագիրները դեղի ունեն այսինքն բարձրապես վայրը փոխված է համացանցի անցած է բոլոր ծրագիրները այս Վիեննայի համար Ռումինիան եթե ասենք մեծ երկիրն է դրացին է նույնպես այդտեղ ուրեմն լուրջ միջոցառումներ կա բայց դժբախտաբար մեկուսացման պատճառով միայն համացանցային են այդ ծրագիրները եւ բարձեւոր ռումիներեն լեզվով շատ տարածված է այդտեղ այս է գլխավոր ուրեմն ծրագիրները մեր դրացի երկիրներու մասին Տիկին Սուսանյան, ես կուզեի իմանալ, երբ Հունգարիան ընդհանրապես կվերադառնա արդեն աշխատանքի եւ իր սովորական կյանքի ընթացքին Ես կարծեմ, որ դեռ ոչ մեկ պատասխան չկա այս հարցին, այո, այս մեկուսացումը միջև երբ է հայտնի չէ, թեև խոսքեր կան, որ դեռևս վերադառնանք մայիսին, բայց ոչ մեկ բան դեռ հստակ չէ։ Իսկ կան տեղեկություններ մեր հայրենակիցների առողջական վիճակների մասին եւ ընդհանրապես ինչ-որ ցուցակներ, ցուցանիշներ, թվեր։ Ես կգործեմ, որ անինչ որ մենք կապ ունենք համայնքի ներկայացուցիչներուն հետ, պարկաստում ենք վտանգավոր այսպես տեխնոց չունենք, բայց հունգարացիներ, վարակված հունգարացիներ թիվով բավական են, արդեն 1000-ը անցած է, բայց մեր հայրենակիցները պարկաստով որ առողջ են, այսինքն քեշլուր չունենք։
Շնորհակալություն, եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին ուղիղ տեսակապով մենք զրուցում էինք Հունգարիայի Բուդապեշտ քաղաքում գտնվող մեր գործընկերուհի Սոսի Սուսանյանի հետ։ Շնորհակալություն այս տեղեկատվության համար, այսօրը առանձնահատուկ կարևորությամբ ենք մենք նշում եւ ամբողջ աշխարհի հայությանը նաեւ մատնանշում, թե ինչ աշխատանքներ են կատարվում ու դեռ ինչ ճանապարհներ կան, որոնք պիտի անցնենք։ Եթե ունեք ավելացնելու բան։ Շնորհակալություն կհայտնեմ եւ մենք այսինքն սպիրկի մեջ բոլորիս պարտականությունն է, որ մեր զոհերու հիշադակը հիշենք եւ բանջարենք։ Այս է մեր կարևորագույն պահանջը։ Շնորհակալություն եւ առողջություն ենք ձեզ մաղթում եւ մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր գտնվում են հայրենիքից դուրս, հայրենիքից հեռու եւ իհարկե վտանգված են, առողջ եղեք։ Իսկ մենք շարունակում ենք եւ ինչպես ասել էի, անդրադարձ ենք կատարում Միացյալ Նահանգներում տեղի ունեցող գործընթացներին։ Ինչպես արդեն գիտեք, հարգելի հայրենակիցներ, անցնող օրերի ընթացքում ամբողջ Ամերիկայում շատ մեծ հնչեղություն ստացավ հայկական շատ գեղեցիկ ու ազդեցիկ նախաձեռնություն։ Հայերը Հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման հանձնախմբի նախաձեռնությամբ ստեղծել էին մի ծրագիր 1.5 միլիոն սննդամթերք 1.5 միլիոն ամերիկացիների համար։ Մենք այսօրվա ընթացքում այդ թեմային անդրադարձել ենք ու դեռ կլինեն առանձին անդրադարձել, բայց ոգևորությամբ ու մեծ հպարտությամբ ուզում եմ նշել, որ 1.5 միլիոն սննդի փոխարեն հավաքվել է այս պահի դրությամբ 4 միլիոն 250 հազար սնունդ։ Եվ կերակրենք Ամերիկային հիմնադրամի հետ համատեղ իրականացված այս նախագծի մանրամասները տեսանկարահանումներով ու առանձին դրվագներով անպայման առաջիկա օրերի ընթացքում մենք ներկայացնելու ենք ձեզ։ Եվ իհարկե մենք ներկայացնելու ենք այն ամենը, ինչ տեղի է ունեցել եւ տեղի է ունենում այս առիթով, որովհետեւ յուրաքանչյուր աշխարհի գտնվող հայ այս պայդրությամբ իր պարտքն է համարում ինչ որ մի բան անել, ինչ որ կերպով բարձրաձայնել, խոսել եւ պատմել այն ամենի մասին, ինչ տեղի է ունեցել մեզ հետ, որpիսի նման պատմություն այլևս չկրկնվի։ Մենք սա անում ենք ոչ միայն այն պատճառով, որ մենք ուզում ենք, որ ճանաչվի ցեղասպանությունը, մենք ուզում ենք նաև, որպիսի պատմության մեջ նման էջերը չկրկնվեն։ Սա մեր երախտիկի խոսքն է Միացյալ Նահանգներին ու նաև երախտիկի խոսք է ամբողջ աշխարհին։ Օրինակ, որով պիտի ցույց տանք, որ հայ ժողովուրդը հաղթել է, որովհետև մինչև այսօր մենք ապրում ենք ամուր կանգնած այն հողին, որի վրա մենք գտնվում ենք, անկախ նրանից, թե աշխարհի որ անկյունում ենք։ Հարգելի հայրենակիցներ, օրվա ընթացքում մենք շատ անդրադարձեր կատարեցինք ցեղասպանության ճանաչման գործընթացներին եւ հատկապես Եվրոպայի, Ամերիկայի կամ աշխարհի մի քանի այլ խոշոր տերությունների կողմից դրա ճանաչման ու արդար պահանջատիրական հետևանքներին, բայց այնուամենայնիվ մենք հիմա եւս մեկ շատ կարևոր տեսանյութ պետք է դիտենք։ Մեր գործընկեր Հասպարես թերթի խմբագիր Արա Խաչատրյանը հատուկ ուղիղ տեսակապով հատուկ զրույց է ունեցել կոնգրեսական Ադամ Շիֆի հետ։ Նրանց զրույցը մանրամասնորեն հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, որից հետո կրկին վերադառնալու ենք տաղավար եւ շարունակենք մեր ուղիղ ընթացքը, մնացեք մեզ հետ։ Hello, everyone. This week, we're all marking the 105th anniversary of the Armenian Genocide in a very different and strange way because we are all confined to our homes due to the COVID-19 outbreak and our way of trying to contain that. However, that doesn't mean that that commemoration will not happen. Today, my guest is Representative Adam Schiff, who's joining me from Washington, where he is trying to self-isolate. Congressman, welcome. It's good to have you. Thank you, Ara. It's good to be with you. Let's start off by talking about COVID-19 and what some of the things Congress is doing. We all know about the CARES Act, but there seems to be some movement on your end to bring more aid to the American people. Yes, I'm here in Washington because we have a vote tomorrow, and I also need to periodically go into my secure space in the Capitol to work on classified materials for the Intelligence Committee. But tomorrow we expect to vote on a couple things. We expect to vote on replenishing the small business fund
so that more small businesses can participate. We're also trying to address some of the problems with that program where small businesses, the smaller small businesses, are running into difficulty at large financial institutions. The banks, some of the big banks are giving preference to their bigger customers, which was really not the intent of the program. And so we're earmarking a certain amount of these additional $300 billion in small business funds to smaller lending institutions, community-based lending institutions. That's not going to solve the entire problem because some small business customers of big banks aren't still going to have to be beholden to those big banks. So we're going to need to do more, but we are putting more money in the program. We're also spending $75 billion more to help our hospitals and in our community, like communities all across America. Hospitals are really struggling right now. A lot of them have canceled their elective surgeries, so they're struggling financially as well as trying to cope with the pandemic, get a hold of protective gear, get the tests done and the results of tests, protect their staff and workers. So we have $75 billion to help our healthcare system. We have $25 billion in the measure tomorrow to expand testing, and this is really essential. There's no way to reopen the economy unless we can have many, many times more people tested than we've currently the capacity to do. We really should be conducting millions of tests, not hundreds of thousands of tests, because we need to know where the virus is. In Los Angeles, there was a study done by USC recently. Stanford did a similar study in Northern California, and apparently the virus is much more widespread in our community than we know. That's the bad news. The good news is it may not be as lethal as was expected. Many people are simply asymptomatic, but that underscores the necessity of testing. So we know really where the virus is, how widespread it is, how to contain it and mitigate it. And so there's important new funding in the bill for testing, about $25 billion for testing. So these are some of the elements of the bill. It's just an interim package. We know we're going to have to do an awful lot more. And I'm supporting, frankly, a very broad approach that would have the federal government guarantee salary for and payroll for all businesses, large and small, and have it go through the IRS rather than through banks. It's more efficient, more effective, I think more equitable, doesn't let the banks or the administration pick winners and losers. So that's something I've been pushing for and will continue to push for. One final note, I'm very proud that I was able to get in the last legislation provision for many people in our community who work in non-traditional employment. They're gig workers, they're freelancers, many of them in the entertainment industry. They work job to job, contract to contract, sometimes commercial to commercial. They would be left out of unemployment compensation, but I work to make sure they would be included, and they are. So that's very important for Los Angelinos. Congressman, certainly the surge in unemployment, this dramatic surge in unemployment, has caused a kind of a backlog in our efficiency of how to address unemployment concerns, small business loans. How should that be addressed? Is this a federal issue, or is this local states and counties that need to provide more manpower in those offices? It's both, and it's one of the reasons why I like a broad approach at the federal level of guaranteeing payroll. The best way not to inundate the unemployment system is not to have so many people unemployed. If you can keep people on payroll, even if they can't show up for work, and even if they can't do their job through telework, but you can keep them employed and getting their paycheck, they don't need to go on unemployment compensation. And so the more that we can address these other challenges in the economy, the more it doesn't put all the reliance on the unemployment system. But for those that do need it right now, that needs to work. And it's part of the reason why many of us fought in this interim package, although I have to say without success, to have more funding for the states. The states are crying out for help right now. And it will compound problems if the states don't have the resources to process unemployment, or they don't have the resources to keep their health care or their emergency providers working. So the states and cities really need additional help too. We don't want the states and cities laying their people off and contributing to the problem rather than the solution.
So we fought, although unsuccessfully, to include more money for states and cities. In this bill, there was very strong opposition by Mitch McConnell and the president. The president says that he will support it in the next package, but I have to say Mitch McConnell is saying there may not be a next package for quite some time, although we are going to be pushing the Congress to address these problems ASAP. Well, we'll be following the news on that. And of course, the COVID-19 issue is a global crisis and it has impacted Armenia as well. What are your thoughts about reprogramming the already existing package to Armenia to be put forth for COVID-19 relief efforts over there? I strongly support it. And there are a couple of things going on with respect to support for Armenia during this crisis. The first is that USAID has committed $1.1 million to help Armenia meet the needs of its people during this COVID pandemic. But we're also working with the Armenian community. I joined a letter with, I think, about 75 of my colleagues in Congress to the State Department urging that Armenia be allowed to reprogram funds that were earmarked, for example, for democracy assistance to deal with the pandemic. And there's some early indications now from the State Department that they will be allowed to do so. I think they are seeking guidance from the U.S. Embassy in Yerevan about how that can be accomplished. So thank you to the community for weighing in on that. That's, I think, going to be important in Armenia as well as other countries that we provide financial support to. And is the reason that, for example, the EU from the onset said we're going to give 51 million euros and then they upped that to a more robust package. Is there a reason that the United States has been smaller in its assistance to the international community? Well, to be candid, there has been a hostility by this administration to foreign aid. There's been a hostility to international organizations. You see the president talking about cutting funding or halting funding to the WHO, the World Health Organization. There are issues with the WHO, undoubtedly. One of the issues, frankly, with the WHO is the administration refused to appoint the U.S. person to the executive board of the WHO, so we didn't have as much influence there as we should have. But nonetheless, these global organizations, health organizations, are going to be really important in the global struggle against this pandemic. If this pandemic is teaching us anything, it is that we are not an island, that we can't wall ourselves off from the rest of the world. Cutting off flights to China may be useful, but it doesn't help the fact when the virus is already here and when there are broad exceptions to that policy that allow other people to come with the virus. So we have to have, I think, an approach that is both very local in the United States, but also recognizes this is a global threat. And it's one that's going to persist for some time. The head of the CDC said yesterday that what happens in the winter, the coming winter, may even more tax our healthcare system than what we've been through because it will coincide with the regular flu season. In a regular flu season, sometimes our hospitals are inundated with patients suffering respiratory and other complications of the ordinary flu. When you have both the COVID virus and the ordinary flu at the same time, it's going to put a lot of strain on our resources. Even if we do things really well in this country, if other countries don't or don't get the help they need, it will be very difficult for us to wall the problem off here. So this really requires American leadership at the national level for Americans. It requires American leadership at the international level as well. I have to ask, the president's order to halt immigration, how is that going to impact people who are already, for example, in line to receive green cards or their interviews? Is that going to have some kind of a adverse effect on that universe of individuals? It's really too early to say because, like so many of the immigration announcements, whether it was the Muslim ban when that was rolled out or other things, they're often announced before they're well thought out. The president yesterday at his conference said that he wasn't going to be precluding people who are coming into the country to work on farms, and that it wouldn't affect people who were seeking temporary visas, only people seeking to immigrate.
That suggests that this is not a health policy. Initially, I think it was represented to be something to prevent the country from people with COVID. But the president, I think, made clear, whether intended to or not, that no, this isn't about health. This is an economic issue. After all, having people come into the country to work on farms, you can't distinguish from other people coming into the country in terms of whether they might have the virus or not. The reality is that we need to have good protections in place in terms of our healthcare system and a way to monitor the health of those coming into the country. We have to have a reasonable plan in terms of isolation of people coming into the country if that's necessary. But announcing wholesale new policies to advance political agendas that are separate and apart from this pandemic, this is not the time to be doing that in an effort to score political points or some other purpose. It is an issue that concerns some people in our community, and we will be following this very carefully. But yesterday I had a chat with the Halo Trust program director in Stepanakert, Nagorno-Karabakh, who is saying that the organization has put forth certain elements for COVID-19, but we all know that so the deminers can be safe in continuing their program. But we all know that the U.S. funding for that ended this year. What are some things that we can do to ensure that that funding stays for that important humanitarian effort? Well, as you know, I've been a long-time supporter and champion of the demining effort in Artsakh. And a big supporter of the Halo Trust, which has done remarkable work. I think they have removed about 250,000 mines or other explosive ordnance over the course of their work. And they're just tremendous. And tragically, some of them have lost their lives performing this service. There's more work to be done. There's more surveying to be done to determine other areas that may contain mines. We still have people injured and killed by these mines. It's not the time to be ending the effort. Now, every year it seems like we have to fight all over again to support this demining effort. The administration, the State Department, and I will say in fairness, not just this administration, we had these challenges with the last administration. They have often frowned on any kind of funding for Artsakh because they don't want to alienate Azerbaijan. Now, that's a pretty awful reason, in my view, not to try to meet the humanitarian needs of the people of Artsakh. So on a bipartisan basis, each year where the administration has defunded the mining effort, we have been successful in putting money back in for the mining effort. I hope and believe we can be successful again. Now, just because we're confined to quarters in terms of citizens around the country doesn't mean that your viewers can't be engaged and involved. You can, by emailing, by video conferencing, by reaching out and calling. And advocating for this additional funding that's so important. Just last week, Artsakh had a runoff presidential elections, which completed the package of parliamentary and presidential elections that kicked off in March. You were one of several members of Congress who congratulated the new president-elect. How do you think these elections work moving forward as far as the peace process is concerned, as far as the development of Artsakh as an economy, as a society is concerned? Well, in the initial election in Artsakh, the voter turnout was in excess of 70%. I think it was about 72 or more percent of the residents turned out to vote. That's an extraordinary number. I wish we could get to that level of participation in the United States. Now, in the runoff, the turnout was less. It was in the 40s. And I have to think that the difference between the initial election and the runoff was the progress of the pandemic and people being concerned about the health risks of going out to a polling place. And frankly, that's something that we need to keep in mind about this fall. It's one of the reasons why I believe every American should have the opportunity to vote by mail in November. They have the choice to go to the polling place, but they should be able to vote by mail. We should make that easy and not force people, as was the case in Wisconsin recently, to choose their health or their franchise, their vote.
But it was a very impressive showing in Artsakh. Democracies around the world should applaud that. Instead, you see often the usual kind of reaction. Well, we don't want to attribute that much significance to this. But look, Artsakh has obviously a key role to play in the Minsk process and the resolution of the conflict there, and their representatives are permitted to participate. They can't do that if they don't have representatives, and the representatives won't be representative if there's not a mechanism through elections to be able to choose them. So the people of Artsakh did exactly what they should do. We need to do what we should do, which is support democracy and self-determination for the people of Artsakh. It's a little bit surprising to see the United States being part of, as a co-chair of the OSCE Minsk group that is mediating the whole peace process, kind of signing its name on a statement that says that these elections don't matter. I mean, our country has been founded on the principles of democracy, but here it is, its representative saying that the fact that people are trying to determine for themselves their future doesn't matter. How can we change that approach as it comes to the peace process? This is, I think, a grave disservice when our representatives speak this way. And we've had this problem for some time when there would be violence along the line of contact, when Azerbaijani snipers would shoot and kill Armenians, including civilians and young people. What we would get out of sometimes the U.S. representative to the Minsk group would be statements like, we call on both sides to refrain from violence. Well, of course we want both sides to refrain from violence, but when you make those kind of morally relativistic statements, when there's one party responsible, then you just encourage more of that kind of deadly and malignant conduct. If Azerbaijan knows that they can commit these acts and will not be sanctioned for it, will not be called out for it, then there's no discouragement, no deterrence to further aggression. So, I think that these statements by the U.S. representative don't represent the values of democracy to the degree they down-talk the importance of elections. And also, I think they prolong the conflict there. Now, look, I have to admit to having very cynical views of the good faith of the Russians and their participation in this. They, not only in this region, but in so many others, whether it's Ossetia or Chechnya or Georgia or elsewhere, they like these frozen conflicts because it means that Armenia becomes dependent on Russia, Azerbaijan becomes dependent on Russia. So I don't think Russia has a particular incentive to resolve this. We should be the party actively working to resolve this. And I think unless we're willing to take a position and advocate for our values, we're not going to be able to advance the peace there. Congressman, last fall we saw the majority of the House, the great majority of the House of Representatives, and of course a unanimous vote by the Senate, finally recognizing the Armenian genocide. And a lot of it has been through your effort in your 20 years in Congress. You have shepherded and spearheaded this movement. We had an opportunity to come together and thank you. But moving forward, what should be the congressional agenda on the matter of the Armenian genocide, especially this year that we were looking to kind of mark the 105th anniversary with this great victory in the U.S. legislature, but unfortunately the virus is stopping us. But what should we do moving forward? I can't tell you how thrilled I was that we finally succeeded in passing the genocide resolution. And by such a overwhelming and bipartisan vote, 405 votes in favor in the House of Representatives of the resolution I introduced. And in the Senate, it was a unanimous vote, unanimous consent vote. And of course, that hasn't happened in decades. It was always my hope that we could do so while there were still survivors among us. And I think we accomplished that, but barely. There are very few still left. But look,
This was the work of advocates like yourself and the grassroots in the United States for decades. And I salute all of you that were involved in that struggle for never giving up on the U.S. Congress, never failing to work hard year after year after year, disappointment after disappointment until we succeeded. Now that we've succeeded in Congress, I think there are a few next steps. First, we need to make sure we get the administration to make its own acknowledgement. And there are concerns, candidly, in the Congress and I think in the community that the president's close relationship with Erdogan or his business interests in Turkey may thwart an administrative statement of recognition. But I hope that's not the case, and we'll work toward making that happen. It's also important that this become a regular recognition every session of Congress. And so we can't presume that's the case even with a vote as strong as we had. I think it really helps us a great deal. It's going to be very hard for members who voted to support this last year to come in next year and say, well, I didn't mean it when I voted in favor of it before. But we can't take anything for granted. And I also think we need to move forward towards justice, restitution, reparations, and that ought to be the next strategic goal. But let's not lose this opportunity, even if we have to do it at a distance, to savor the success we had in the past year. And I know many of us will be commemorating with candles in our windows and in virtual marches and assemblies, commemorating those who were lost as well as the progress we made this year. Every year you have a unique way of commemorating the Armenian genocide on the floor of the Congress. There was that moment where you read out some of the names of the survivors. You came on another year speaking in Armenian. With this situation right now, what are your plans to mark the genocide? And certainly you've been along our marches every year, so this year is a little bit different. It is quite a bit different this year, and I think it's going to be a unique commemoration for all of us. I look forward to joining in a lot of the virtual commemorations that organizations are hosting. And I'm proud to have a candle in our window as part of the vigil. And I like the thought of candles in windows all over the country, indeed all over the world. As a way of making a powerful statement that we may be separated from each other, but we're united in our determination to fight genocide. So I'll look forward to the new and different ways that we commemorate the genocide this year, and also look forward to the day when we can do so and march into the streets of Los Angeles once again. And I have the opportunity on the House floor to commemorate with my colleagues. We are all hoping for that day that we can come together and actually see each other. Congressman, before we leave, do you have any last thoughts? Thank you. First of all, I really appreciate, Ari, you inviting me on today. And I just want to say to the community how proud I am to represent you, but also that I know what a trying time this is for everyone, how much worry there is over people's jobs, their livelihoods, their family, their health. We are going to get through this, and what we do now in terms of following the science and the recommendations of healthcare experts to keep our distance from each other is going to save lives and protect our family. So this too shall pass, and I look forward to seeing everybody, as I like to say, on the other side of the curve. Thank you, Congressman. Please, you and your family stay safe, and we'll be watching what Congress is doing. Take care of yourself. Thank you. You too. Thank you, Ara. And thank you, everyone, for joining us. Please keep in mind the guidelines set by the city, county, and the state for social distancing to avoid the spread of the coronavirus, and have a great day. Thank you.
Սա մեր գործընկերների պատրաստած աշխատանքներ, հարգելի հայրենակիցներ, իսկ մենք շարունակում ենք մեր ուղիղ ընթացքը։ Այո, մենք ունենք եւս մեկ գործընկեր, ով այս պահին փորձում է մեզ հետ ուղիղ կապ հաստատել եւ մենք փորձում ենք տեսնել վերևից, թե ինչ է կատարվում այս պահին Լոս Անջելեսի փողոցներում։ Չգիտեմ որքանով է լավը կապը հիմա։ Մենք փորձում ենք կապ հաստատել մեր գործընկերուհի, լրագրող, հաղորդավարուհի Լիլի Ավագյանի հետ։ Լիլին հիմա Լոս Անջելեսի երկնքում է ու 100 հազարավոր հայերի փոխարեն, ովքեր այս օրերին չկարողացան դուրս գալ փողոցներ, նա է բարձրացնում բողոքի ձայնը երկնքից։ Եթե դուք հիմա տանն եք ու հետևում եք մեզ, Լոս Անջելեսի երկնքին նայեք եւ կտեսնեք մեր գործընկերուհի Լիլի Ավագյանը պահանջատիրական պաստառը փորձում է ծածանել Լոս Անջելեսի վերևում թուրքական հյուպատոսության անմիջապես գագաթին, որպեսզի մենք եւս մեր պահանջատիրական խոսքը կարողանանք հենց հիմա այդ տարբերակով ասել։ Ցավոք սրտի կապը իհարկե շատ լավը չէ, բայց մենք կարող ենք տեսնել, թե որքան դատարկ են փողոցները։ Փողոցները դատարկ են, բայց այնուամենայնիվ մենք այսօրվա ընթացքում ցույց ենք տալու այդ տեսարանը, այստեղից փորձելու է բոլորիս անունից ամբողջ աշխարհին ասել եւ հատկապես թուրքական հյուպատոսության գլխավերևում ծածանել այդ պաստառը, որպեսզի մենք կարողանանք պահանջատիրական մեր խոսքը ասել, նույնիսկ այսօր, նույնիսկ այսպես եւ հենց հիմա։ Մենք հնարավորություն ունեցանք կապ հաստատելու մեր գործընկեր Լիլի Ավագյանի հետ։ Լիլի Ավագյանը հորիզոն հեռուստաընկերության տեսախցիկով երկնքից հետևում է իրադարձությանը, թուրքական հյուպատոսության ամենագլխավերևում ծածանվում է պահանջատիրական պաստառը Never Again եւ այդ կադրերը մեր տեսախցիկը ֆիքսում է երկնքում Լիլի Ավագյանն է, փորձում ենք միանալ նրան։ Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը կոնգրեսի երկու պալատների կողմից պատմական փաստերի ու ճշմարտության ճանաչումից հետո առաջին ապրիլի 24-ն է, սակայն համաճարակի արդյունքում չեղարկվել են բոլոր միջոցառումները։ Այս պահին վերևից տեսնում ենք Little Armenian։ 2001 թվականին առաջին անգամ այստեղից է մեկնարկել հայոց ցեղասպանության ճանաչման քայլարշավը։ 19 տարի անընդմեջ աշխարհի ամենամեծ գաղթօջախի հայերը Հոլիվուդի ամենամարդաշատ հատվածը փակելով ճանաչում ու դատապարտում են պահանջել։ Իրավիճակի պատճառով փորձելով այլ միջոցներով փոխարինել ամենամյա ցույցերը հենց այս պահին օդային ճանապարհով ամենահայաշատ Գլենդել քաղաքից հայոց ցեղասպանության փաստը չմոռանալու հորդորով պաստառը փակցրած ինքնաթիռը նույն ցույցի ճանապարհով ուղևորվում է Թուրքիայի հյուպատոսություն։ Իդեպ նշեմ, որ այս նախաձեռնությունը հովանավորել է երիտասարդ բարերար Կարեն Վարդանյանը, իսկ մենք գտնվում ենք տարիներ շարունակ հային պատկանող Light Flight ընկերության այն ուղղաթիռում, որն ամեն տարի ծառայել է բազմահազարանոց քայլարշավի վերևից պատկեր ստանալու։ Լիլի Ավագյան, Ռոբերտ Խաչատրյան, Հորիզոն հեռուստաընկերություն։ Ամբողջ օրվա ընթացքում աշխատում ենք տաղավարում ուղիղ միացումներով եւ այդպես էլ կշարունակենք։ Իսկ հիմա Ֆերահյան ազգային վարժարանի սաների պատրաստած տեսանյութը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Փարիլույս սիրելի աշակերտներ, հարգելի ուսուցչագազմ եւ շատ սիրելի Ֆերահյանի ընտանիք։ 20-րդ տարվա ամենաահավոր փարփարոսության հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը կնշենք այսօր։ Օսմանյան կառավարության ցերկով կորզաթրված եւ այսօր շարունակող թրքական կառավարության ուրացումը մեզ կդարձնի ավելի բանջարդեր եւ անզիջող։ Այսօրվա նոր սերունդը պատրաստ է պայքարի չահը վար բահել եւ իր վրա վերցնել պատասխանատվությունը։ Փաստը մեր աշակերտներն են։ Այսօրվան դիրող անորոշ եւ անսովոր գացության մեջ մեր աշակերտները չմոռցան հարգել մեր նահատակներու հիշադակը եւ վերանորոգել իրենց պահանջադիրության ուխտը։ Մեր պայքարը պիտի շարունակենք ուր ալլանք եւ ինչ պայմաններու մեջ ալ գտնվենք։ Աբրին մեր հայ աշակերտները, աբրին մեր հայ ուսուցիչները եւ աբրին մեր հայկական վարժարանները։ Շնորհակալություն։
Ողջունում եմ բոլորին եւ ես եմ միանում Ֆերայան դբրոցին նշել անցկացնել ապրիլի 24-ը տանը, քանի որ երևի 105 տարվա մեջ առաջի անգամա որ չենք կարողանալու քայլելով հիշատակենք ցեղասպանությունը, խնդրում եմ, հորդորում եմ մնալ տանը եւ անցկացնել ընտանիքի հետ։ Հույսով եմ լավ որ կունենանք բոլորս։ Երևան ծարծատ իմերը բունի ու մեր նոր ծավին մեր նորանի մեր փոքրիկ հողին ու մեծ երազան մեր ծարեգարով մեր ծարենազան Երևան ծարծատ իմերը բունի տարեր ես անցել բայց մնացել ես պատանի ամասիս հորով արած մորով մեծանաս հարով Երևան մենք արյան կանչեր ունենք մեզ ակում անկատար տենչեր ունենք ձեշար մեր կանչն առանց կեզ իզուր գաղոչի առանց կեզ մեր ծաղ դենչնել գհսարչի Երևան ծարծած իմերը բունի տարեր ես անցել բայց մնացել ես պատանի ամասիս հորով կարած մորով մեծանաս հարով Երևան Կհիշեմ եւ կբահանջեմ։ Քիչ ենք, բայց հայ ենք, գրեց Բարուր Սևակ։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չենք կերատասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինք իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես թավիկն այստեղ է գրվել, պարզապես նարեկն այստեղ է քրվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ցուպ եւ թրջուն գավից, ուսուցման համար եւ աշակերտել, քեղեցկին, փարուն, վսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք կերատասում։ Պարզապես մեր փախտն ուրիշ եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել։ Պարզապես մենք մեր թարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կյանքուն, դարձյալ չենք ջնշել մեկ ուրիշ ասկի, ոչ ոք չի դուժել զարգից մեր փազգի։ Եթե քերել ենք, լոգ մեր քրքերով, եթե դիրել ենք, լոգ մեր ցիրքերով, պարզապես մախն է մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնական նրան չենք տրվել։ Ու երբ ջարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, չոնացել ենք մենք ամենքի համար, շինել ենք գամուրջ, գաբել ենք գամար, ամենտեղ հերգել հասցրել փերքեր, ամենքին տվել միտք, արած, երգեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրդից, ամենտեղ թողել մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասունք եւ նշխար սրդից։ Մենք քիչ ենք, այո, բայց գոչվում ենք հայ, գիտենք թեր չանցած վերքերից դնկալ, բայց նոր խնդուճամբ ծնծալ ու հրժվել, գիտենք թշնամու գողը մխրջվել, ու բարեկամին թարնալ աչագից, դուրս գալ մեզ արված փարության դագից, մեկի փոխարեն 10 հատուցելով։ Հոգուտ արդարի եւ արեքագի, գիտենք քվեարկել մեր կյանքով նաեւ։ Բայց թե կամենան մեզ բռնի վարել, մենք գիտենք մխալ եւ գրագ մարել։
Իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վարգերոն, եւ գիտենք նաեւ մեզ գրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ մեկից չենք կերատասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չհբարդանանք։ Գանք պիտի լինենք ու թեր շադանանք։ My name is Valentina and I demand my home in Mush. Իմ անունը Valentina է եւ ես պահանջում եմ իմ տունը Mushi մեջ։ My name is George Khachatyan and I demand my home in Urfa. Զարդիր որդյակ հուշ պերվերգաց բադերազմի փող հնչեց Զարդիր որդյակ հուշ պերվերգաց բադերազմի փող հնչեց Զարդիր քոչեց այն հայրենյաց կենաց մահու ժամ հնչեց Զարդիր քոչեց այն հայրենյաց կենաց մահու ժամ հնչեց
պատրաստեր եմ քո զենքերը, ահա քլխիտ վերև կան, պատրաստեր եմ քո զենքերը, ահա քլխիտ վերև կան, ինչպես երբեմ քո քրքերը, երբ կերթայիր վաժարան, ինչպես երբեմ քո քրքերը, երբ կերթայիր վաժարան, ելիր գաբեմ սուրը մեջքիդ, ասպար կախեմ քո ուսետ, ելիր գաբեմ սուրը մեջքիդ, ասպար կախեմ քո ուսետ, և սուրբ թրոշակ հայրենիքիդ թող ծածանի աջ թևետ, և սուրբ թրոշակ հայրենիքիդ թող ծածանի աջ թևետ, փոխան քրքիդ ահա սուրեր, փոխան թղթի գրվի թաշտ, փոխան քրքիդ ահա սուրեր, փոխան թղթի գրվի թաշտ, քնամեր իր ազգիդ համար, թող մայր երգիրդ ապրի հաշտ, քնամեր իր ազգիդ համար, թող մայր երգիրդ ապրի հաշտ. My name is Madeline and I demand my home in Marash. Մերդուներեն հանեցին, քրիստոնյաներ եկեքսին, թեպի անապատ ակսորեցին, հայը չնչել ուզեցին, Մերդուներեն հանեցին, քրիստոնյաներ եկեքսին, թեպի անապատ ակսորեցին, հայը չնչել ուզեցին, քալեցինք ու քալեցինք, ձեն ու երեխան քալեցինք, ծառացոված մեզ բահեցին, միլիոն ու կեսը սպանեցին, 100 years have gone by, but the world still remains blind to those violent, vicious crimes. And yes, it was a genocide. Recognize, apologize. Turkey must admit to crimes. 'Cause we stand here and demand, we remember and demand. Yes, Yishumen, Yevahanshu. I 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 remember and demand. Աննան եմ և պահանջում եմ իմ տունը մուշին մեջ։ Թեր չասած իմ վաստակիս վախճանին, գդագս ահա, քեզի ընձակ հերակույն, կհանցնեմ անցյալս ամփոխ այս պահուն, և քալիքին ոսկեղեն հույսն ալանտին։ Ոչ քանց ունիմ, ոչ պարդեզներ ու բալատ, ոչ իսկ կրժիտ և գամ խոբան ապմհող,
այլ գահանցնեմ քեզի երազ մայքաշող, եւ փառքն ամփից հայ անունին հարազատ։ Գդագը սահա շատ ավելին թուն ունիս, քան աշխարի բոլոր կանցերն անսավոր, հայ թարերու փոթորիգեն ահավոր, գժարանքես թուն ալեգոց իմ հոգիս։ Մեր դարերուն աստղերը նրած ճակտիտ թակ, և շրներուտ աղոտքն անմահ հայ երկին։ Եղիր միշտ դեր և սրբաշունչ գդագին, հավատքի սյուն և նոր ուխտի դաբանակ։ Գհիշեմ և գբահանչեմ։ In 105 years, this is the first time we Armenians are not going to congregate anywhere on earth to commemorate April 24, and for good reason. I think this is the best time for us to stay home, light a candle, reflect on the memory and the legacy of our ancestors, come to realizations, and make sure to chisel our lives accordingly. Be vigilant, be kind, be strong, and most of all, be compassionate. Մանուկ հասակից լսում եմ պապերի սայնը, Կահարցես անընդ մեջ լացում են մեր մանուկները, Ինչու է սիրտս անվերջ տխրում, Երբ մնում եմ մենակ ու տրտում, Գերդաստանս ցարիվ եղած, Եղբայր ու քույրո տարածած, Տնից տեղից հեռու տարան, Միլիոնավոր հայեր զոդարձան, Սրտիս միջին նշան եմ արել, Կյանքս եմ դարել, ու պիտի պահեմ, Հողն ու ջուրը մեր սուրբ հայրերի, ու ողջ զոհերի, պիտ պաշտպանեմ, Երած տեսած ովից ծովեր մեր Հայաստանը, Առաջ նորդներ տերունական աղոտքն ու հույսը, Աչքս բացվեց ամենը վերահացավ, Մի վարկյանում հրեգուլ դարձավ, Գերդաստանս հիմա իրար գտած, Եղբայր ու քուր մեջ գիտաբաց, Անմեղ զոհերն ընջեք հանգիստ, Կմնան սարդիս վերքերն միշտ, Սրտիս միջին նշան եմ արել, Կյանքս եմ դարել, ու պիտի պահեմ, Հողն ու ջուրը մեր սուրբ հայրերի, ու ողջ զոհերի, պիտ պաշտպանեմ, Օրհնե պապիկ, պիտի երթամ հայրենիքս պաշտպանելու, Հեծիր մանչս, ասիգա քեզի կպահպանե, Սրտիս միջին նշան եմ արել,
Եվ այսպես մեր հայդակիրը գուքա իր ավարտին։ Աշակերտներ, ձեզ մե պիտի խնդրեմ, հագարակ որ բոլորս ալ փանդարգված ենք մեր դուներում մեջը, գուզեմ որ բոլորը դալ ծեր ցայները արցագեք եւ ծեր ցայները լսցնեք արար աշխարի, կորզատրելով social media-ի բոլոր միջոցները, ըլլա Facebook, Instagram, Twitter եւ այլն։ Լսցուցեք աշխարի, որ հայը գա, պիտի լինե ու թեր շադանա։ Սփռվել են ամենուր բեկորները հայության կորցրածողը հայրենի ու իր վշտին անբաժան օդարի շունչն է պղծում աստծո դրախտը ծաղկում որ հայի դարձնե տենչում լուր կարոտով միանում բավե հայեր մի փնտրեք կարեկիցներ աշխարհում հույսը ձեր մեջ որոնեք թույլին երբեք չեն ներում հազար տարի էլ անցնի ձեր նեհողը պահանջատեր միշտ եղեք քոչվորներից վայրենի բավե հայեր մի փնտրեք կարեկիցներ աշխարհում հույսը ձեր մեջ որոնեք թույլին երբեք չեն ներում հազար տարի էլ անցնի ձեր նեհողը հայրենի պահանջատեր միշտ եղեք քոչվորներից վայրենի պատմությունն է կեղծվում արնոտ ձեռքով թուրքերի որ դարձել են անիմաստ զառանցանքին լոկ գերի սակայն ինչ էլ որ լինի նրանց հանգիստ չի բերի անմեղ արյունը զոհված միլիոն ու կես հայերի բավե հայեր մի փնտրեք կարեկիցներ աշխարհում հույսը ձեր մեջ որոնեք թույլին երբեք չեն ներում հազար տարի էլ անցնի ձեր նեհողը հայրենի
Մենք թերևս այս պահին հրաժեշտ տանք նաև մեր հեռուստադիտողներին։ Մաղթում ենք ձեզ առողջություն եւ ինչ ասենք հաղթանակներ։ Հաղթանակներ թող շատ լինեն, հարգելի հայրենակիցներ, այսօրը հատկանշական է ու եւս մեկ անգամ, անկախ նրանից թե մենք տանն ենք թե ոչ, բայց միևնույն է, մեր ոգին ամուր է ու պատրաստակամությունը շատ բարձր։ Հաղթանակը միայն այն է, որ մենք ապրում ենք այս երկրում եւ ապրում ենք ամուր կանգնած հողին, ամբողջ աշխարհում, տարբեր անկյուններում հայերը պահանջատիրական իրենց ձայն են բարձրացնում ու մենք էլ որպես լրատվամիջոց եւ որպես հայրենանվեր գործին նվիրված ստեղծագործական թիմ փորձում ենք ամեն ինչ մանրամասնորեն ներկայացնել ձեզ։ Ամենալավն ու բարին ձեզ ցտեսություն։ Իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, իմ տարապած, իմ փարապանց, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ու ջահել, դու խաղի խշմարված վազ, վշտերդ ջուր ինքդ ավազ, դու բարդենի սաղարթաշատ, առունի վար փրված փշատ, դու կիսավեր ամրոց ու վերդ, մագաղաթի ամադյանի թերդ, դու զվարթնոց, ավեր տաճար, կոմիդասյան ծիրանի ծար, դու ջրաղաց խորունգ ձորում, դու հորովել անուշ ծորում, հայլ գութանի արձատ խոպի, դու նետ, նիզակ, մկունդ կոպիտ, դու հայրենի ծխանիցու, դու անգիրվեր, դու սասնացու, իմ փարապանց, իմ տարապած, իմ բարձրանուն, իմ քաղցրանուն, դու մրգերի շտեմարան, ոսկեվազյան գինու մարան, դու թավշե դեղց, դու փրփուր հաց, արտաշատյան խաղող սևաչ, դու Սիվանի վառվող կոհակ, Երևանի սյուն ու խոյակ, դու հանգրվան, կանչող փարոս, դու հայկական երբ ու դրոշ, խոսում վկակոտորածի, ու ոչիտ աչք ցամքած լացի, արդարության ահեղ ատյան, սրի պատյան, սիրո մատյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ ոքից չեն գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, եւ որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքը իր ճիշտ պատճենն է հանում, պարզապես Դավիթը այստեղ է կռվել, պարզապես Նարեկը այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ եւ թռչուն կավից, ուսուցման համար եւ աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չեն գերադասում, պարզապես մեր բախտը ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել ենք կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բազկի, եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, պարզապես մահներ մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնական նրան չենք տրվել, ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, ջանացել ենք մենք ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենտեղ հերկել, հասցրել բերքեր, ամենքին տվել միտք առած երգեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամենտեղ թողել մեր աչքից սոլանք, մեր հոգուց մասունք եւ նշխար սրտից։ Ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, եւ ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողմը խրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ արված բարության տակից, մեկի փոխարեն 10 նատուցելով, հոգուտ արդարի եւ արեգակի գիտենք քվեարկել մեր կյանքով նաեւ, բայց թե կամենան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ եւ կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վարկերոն, եւ գիտենք նաեւ մեզ կրքոց սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով, մենք մեզ ոչ մեկից չեն գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չհպարտանանք, եթե կանք պիտի լինենք ու դեռ շատանանք, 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 կանք պիտի լինենք ու դեռ շատանանք,